Ողջունում եմ Չիբուխչյան Live YouTube-յան իմ ալիքի հետևորդներին, քանի որ սա մեր առաջին հանդիպումն է 2023 թվականին, հետևաբար շնորհավորում եմ բոլորիդ ամանորն ու Սուրբ Ծնունդը իհարկե օրը կգա առանձին էլ կշնորհավորենք, բայց այդու ամենայնիվ ցանկանում եմ բոլորիդ առողջություն 2023 թվականին, հաջողություն եւ ամենակարևորը մեր պայքարին հաջողություն եւ քանի որ 23 թվականը իմ տպավորությամբ կարող է լինել ճակատագրական տարի հայոց պետականության համար, հետևաբար հուսով եմ այն կլինի հաղթական մեզ համար։ Առաջին եթերը 2020 թվականին անցկացնելու եմ արգաժան պարոն Էդվարդ Անտինյանի հետ, որը սիրով համաձայնվել է, չնայած դեռ Հայաստանում երևի նո ամանորյա այսպես տոնակատարությունները կարծես դեռ չեն ավարտվել, գուցե, բայց այսպես փորձենք խոսել ավելի լուրջ հարցերի մասին, որովհետև կարծում եմ ժամանակ այդքան շատ չունենք եւ միանգամից պետք է աշխատել ու փնտրել լուծումներ ստեղծված իրավիճակից։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք եւ ողջունում եմ ձեզ հերթական անգամ Չիբուխչյան Live YouTube-յան ալիքի եթերում։ Ողջույն, ես եմ շնորհակալ հրավերքի համար եւ միանում եմ ձեր շնորհավորանքներին։ Մինչև սկսելը ես կուզեմ խնդրել, որպեսզի անպայման եւ այս տարի շատ ավելի կարեւոր է, բաժանորդագրվեք Չիբուխչյան Live YouTube-յան ալիքին, անպայման դրեք լայքերը, չմոռանաք բաժանորդագրվելուց հետո դրեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք նոր եթերների մասին, տարածեք եթերները որքան հնարավոր է, սա իրոք մեծ խնդրանք է եւ սա շատ կարեւոր է մեր պայքարի համար։ Կարող եք նաև աջակցել Չիբուխչյան Live YouTube-յան ալիքի եւ դառնալ հովանավոր Patreon-ում։ Եվ նաև կուզեմ նշել, որ YouTube-յան ալիք ունի այլևս նաև Էդվարդ Անտինյանը, որին կարող եք բաժանորդագրվել նույնպես, որտեղ նա նաև շատ հետաքրքիր կոնտենտ, շատ հետաքրքիր բազմազար թեմաներ է վերլուծում պարոն Անտինյանը իր ալիքում, եւ նկարագրության մեջ ես տեղադրել եմ պարոն Անտինյանի YouTube-յան ալիքի հղումը, կարող եք հղումը ողանցնել եւ բաժանորդագրվել։ Սկսենք իհարկե, պարոն Անտինյան, մեզ բոլորիս հետաքրքրող եւ այսպես մեզ պատանդիկ արքավիճակում կարծես պահող հարցից, Լաչինի Միջանցքի հարցից, արդեն կարծես 25-րդ օրն է, որ ճանապարհը մնում է փակ, եւ ցավոք սրտի այս փուլում չհաջողվեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ստանալ ցանկալի հայտարարությունը, մենք տեսանք հետաքրքիր իրավիճակ եւ տեսանք, որ Ռուսաստանին հերթական անգամ հաջողվեց այսպես կանխել այդ հայտարարությունը, որը Ֆրանսիան ի դեպ նախաձեռնել էր, եւ այդ մասին կարծես հայտնի դարձավ նաեւ Բելգիայում եւ Լյուքսեմբուրգում Ադրբեջանի դեսպանի հայտարարությունից, որին մենք դեռ կանտրադառնանք, բայց ես կուզենամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցած process-ներից եւ ընդհանրապես Ռուսաստանի պահվածքի հետ կապված ստանալ ձեր տպավորությունները։ Առաջինը ես ուզում եմ նշել հետեւյալը, որ երբ որ ճանապարհը փակվեց, մենք կեղծ թիրախների ճանապարհով առաջ գնացինք, անմիջապես հնչեց Արցախից կարծիքները, որ դրա մեջ մեղավորը Հայաստանի իշխանություններն են ու հայաստանցին, որը անտարբեր է, դրան միացավ նաև Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը եւ ռադիկալ տրամադրված բոլոր ընդդիմությունը։ Մենք սկսեցինք բացատրել, որ փակվել է կեղծ այդպես ասած բնապահպանների կողմից, բայց Ռուսաստանի համաձայնությամբ, երբ որ չէին ուզում այդ մտքի հետ հաշտվեն։ Երբ որ իրանք ասում են, որ պետք է Ռուսաստանի խաղաղապահներին տրվի միջազգային մանդատ, այլապես իրանք ուշք կիրառելու իրավաստություն չունեն, բացատրում ենք, որ այդ միջազգային մանդատը չեն տալու, ծաղրի առարկա կդառնա Հայաստանը, եթե ինքը առաջարկի, որ խաղաղապահի մանդատ տվեք Ռուսաստանին, որը հումանիտար աղետի առաջ է կանգնացրել Ուկրաինան, եւ երկրորդ ասում ենք, միջազգային մանդատ որպեսի տրվի, Ադրբեջանը ինչի պետք է համաձայնվի, որ ուշք կիրառեն իր բնապահպանի վրա, երբ որ մենք բոլորս գիտենք, որ այդ բնապահպանները ուղղորդվում են իշխանության կողմից։ Քանի օր անցավ, 20 օրից ավել անցավ, նոր Ռուսաստանը ասեց, որ այո, եթե միջազգային մանդատ տան, դա պետք է համաձայնվի Ադրբեջանը, ու ստեղ նրբությունը ինչ է նշանակում, եթե պետությունը ագրեսոր է, այդո ագրեսորի հետ համաձայնացնում խաղաղապահ մանդատ տալու համար, դա նշանակում է, որ դա էլ ենք բացատրում, որ Ադրբեջանին ագրեսոր չեն ճանաչում, եթե Ադրբեջանին ճանաչեին ագրեսոր այնպես, ինչպես Իրաքին ճանաչեցին ագրեսոր, որը մտել էր Քուվեյթ,
այդ ժամանակ ՄԱԿ-ը որոշումը կկայացներ եւ բանաձև կընդուներ եւ ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն բոլոր գործի կազմով կասեր պատժեք ագրեսորին։ Մենք դա չունեցանք, այսինքն դա նշանակում է մենք այդ փուլին չհասանք։ Դա նշանակում է, որ մենք իրոք իրական չգնահատեցինք, թե ինչով ենք զբաղված։ Երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նիստի ժամանակ Ռուսաստանի ներքո որ հանքերի հետ կապված խնդիր կա, Իրանից հետո Ադրբեջանի ներկայացուցիչը ելույթ ունեցավ։ Այսինքն Ռուսաստանցին արդեն նախապես ասեց, որտեղ կա խնդիր, որ դուք իմացեք, որ հանքի հետ կապված համաձայնության չեկեք, ինչ հումանիտար աղետի մասին է խոսքը։ Եվ հետո մենք նորից էլի մենք չհասկացանք, որ իսկ ինչն է պատճառը այդ հանքի հետ կապված, այդ ինչ պայմանավորվածություններ են եղել, որ խախտվել է, եւ ում կողմից է խախտվել։ Եվ նորից, երբ որ շարունակեցին Հայաստանին մեղադրել ու Հայաստանցուն, մեկ էլ լսեցինք Մոսկվայից կարծիք Լավրովի բերանից, որը ասեց, մեղավորը ոչ թե Ադրբեջանի բնապահպաններն են, մեղավորը ոչ թե ռուս խաղաղապահներն են, այլ Արցախի իշխանություններն են, որոնք իրենց պայմանավորվածությունները չեն կատարել։ Ահա այս ամբողջ ընթացքը մենք կորցրեցինք, երբ որ աշխարհին պետք է ցույց տայինք, որ դնենք մի կողմ ինչ խնդիրներ կա, մարդկանց կանգնացել է հումանիտար աղետի առաջ, այսինքն չեք անում։ Բացի դրանից, մի ուրիշ հարց էլ կա։ Պարբերաբար խոսել ենք ու ոչ միայն Լաչինը փակ լնելու առիթով, այլ պարբերաբար ասել ենք, որ չխափվեք, որ ասում եք Ռուսաստանը թույլ չի տա Արցախը դատարկվի, որովհետև եթե Արցախը դատարկվի, ինքը կկորցնի իր դերակատարությունը տարածաշրջանում։ Այսինքն ինքը այլևս չի կարող որպես խաղաղապահ մնա, եթե հայ չկա։ Մենք էլ ասում ենք մի խափվի դրա վրա, Ռուսաստանը հաճույքով էլ կգնա դրան, որպեսզի սկուտեղի վրա Արցախը նվիրի Ադրբեջանին։ Դուք ասում եք, բայց չէ՞ որ 2020 թվականի նոյեմբերի 9-ով ինքը ցանկանում էր ամրապնդվել Արցախում։ Եթե 2020 թվականի նոյեմբերի 9-ի մասին խոսում եք, բայց չեք խոսում, որ դրանից հետո տեղի ա ունեցել 2022 թվականի փետրվարի 24-ին սկսված ուկրաինական պատերազմը, որը էականորեն փոխել է աշխարհի դերակատարությունը, կշիռը, ուժերի հարաբերակցությունը եւ Ռուսաստանի դերակատարությունն ու կշիռը, նրա կախվածությունը Թուրքիայից ու Ադրբեջանից։ Այսինքն եթե մենք այս փաստը հաշվի չենք առնում, մենք շատ անհարմար վիճակի առաջ ենք կանգնում, այսինքն մենք չենք հասկանում, որ Ռուսաստանին շատ ձեռնտու է ժեստանի Ադրբեջանի եւ Թուրքիային, որի դիմաց ստանա շատ լուրջ դիվիդենդներ, որտեղ իր երկիրը լուրջ խնդիրների մեջ է հայտնվել։ Իսկ այդ հարցը հաշվի չառնելով չհասկացան, թե ինչպես է այսօր ասում են, Արցախից կարող եք դուրս գալ, բայց հետ չեք կարող գալ։ Բայց ես բաթվում եմ, թե պետք է Ռուսաստանը չուզենար որ Արցախից դուրս գային։ Բայց ինչպես է Սիրահոժար համաձայնում, որ Արցախից դուրս գալը, Սիրահոժար ասում են դուրս եկեք, մենք էլ ձեր անվտանգությունն ապահովենք, դուրս եկեք։ Հիմա նոր հասկացաք, թե ինչ է կատարում։ Մենք էս ամեն ինչը երբ որ զգուշացնում ենք, շատ դեպքերում ինչ որ միտեղ է նաև ծանր են տանում Արցախում, բայց ինչի եք այսպես ասում եւ այլն, մենք դիագնոզ ենք դնում։ Այսինքն ո՞նց է Ադրբեջանը հիմնավորում աշխարհին, որ ինքը ստիպում է, որ մարդիկ սովամահ լինեն։ Եվ աշխարհը սանկցիա չի կիրառում, ոնց էս բերեցի բանը Իրաքի օրինակը, որ ագրեսորին աշխարհը ագրեսոր չի ճանաչում Ադրբեջանին։ Այդ դեպքում մենք հասկանանք, թե ինչի։ Նույնիսկ Ֆրանսիայի նախաձեռնությունից հետո ոչինչ չստացվեց, չէ՞, ակամ անգամ մի հատ հայտարարություն չկարողացանք ստանալ, ուր մնաց թե բանը կոալիցիոն ուժ կազմեին, զորք կազմեին եւ ուժով ագրեսորին դուրս շպրտեին։ Ինչու՞ մենակ բանը ճանապարհը փակվելը, ինչի Հայաստանի տարածքի նկատմամբ ոտնձգության ժամանակ մենք ստացանք նման փաստաթուղթ, իհարկե չստացանք։ Սա նշանակում է, որ միայն խնդիրը նա չէ, որ Ռուսաստանը կանխեց, նույն հաջողությամբ կարար անվտանգության խորհրդի երկու ուրիշ անդամներ ուրիշ դրդապատճառով կանխեին, ենթադրենք Չինաստանը կամ Մեծ Բրիտանիան, որոնք որ այլ շահեր ունեն, այլ տարբերակով կարող են առաջ, բայց հարցը նա է, իսկ ինչու այդ բոլոր երկրները կարող են միասնական լինեն ագրեսիայի դեմ, որը Ռուսաստանն է անում։ Նույնիսկ Չինաստանը, որ թվում է, թե այլ շահեր ունի, բայց ասում է, որ կարմիր գիծ է զանգվածային ոչնչացման զենք օգտագործել ու ինքը չի սատարել Ռուսաստանին, բայց մենք մտածում ենք, որ միասնական դիրքորոշում մեզ չհաջողվեց ունենալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից, եւ ոչ միայն շատ խոշոր գերտերությունների հաստիական քննադատում են Ադրբեջանին, բայց մենք տեսնում ենք, որ Իրան ես ներողություն, ես որքան հասկանում, դուք հարցը տանում եք նրան, որ
հարցտանուկներն են, որ Հայաստանը չի կողմնորոշվում, այսինքն Հայաստանից է պահանջվում հստակ քայլեր, հստակ կողմնորոշում, որպեսզի աշխարհը ընկալի, թե մենք ովքեր ենք, ում հետ ենք, ինչ ենք անում, որպեսզի ինքն էլ նկատի ունեմ ակնհայտ դիրքորոշում հայտնի կամ ինչ որ քայլեր սկսի ձեռնարկել. Բայց մյուս կողմից էլ մենք պետք է մի պարզ բան հասկանանք, որ տեսեք, Ուկրաինայում արևմուտքը չի ուզում ուղիղ հարճակատման մեջ մտնի Ռուսաստանի հետ եւ այդ մասին հայտարարում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այսօր անգամ եթե որոշում կայացնի որ պետք է խաղաղապահներ կամ առաքելություն ուղարկի փաստահավաք ինչը պահանջում է Հայաստանը Արցախ այնտեղ ինքը բախվելու է ռուսական զորքերին եւ այնտեղ նույն ռուսական խաղաղապահները կարող է ուղարկի արգելեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի երկրներին կամ ՄԱԿ-ի այսքան անվտանգության խորհրդի ուղարկած խաղաղապահների մուտքը մենք կարող ենք այսպեսի իրավիճակել ունենանք իմ ասածը, տեսեք, որպեսզի հերթով գնանք հասկանալ, պետք է այս լուծումները շատ կարևոր են ու շատ բարդ են լինելու, բայց եթե շատ իրատես լինենք, եկեք ուրիշ բան, ես ուզում էի հասկանալ, տեսեք, ասում եմ, որ վերջի պահին համաձայնեցված որոշումը խախտել է Ռուսաստանը, որը 4 կարծեմ նոր կետ է առաջարկել, որի պատճառով տապալվել է։ Գումարած դրան, հետաքրքիր, այսպես ասած, տրյուկ է արել Բելգիայում եւ Լյուքսեմբուրգում Ադրբեջանի դեսպանը, որը շնորհակալություն է հայտնել ոչ միայն Ռուսաստանին, այլ նաեւ Միացյալ Թագավորությանը, Արաբական Միացյալ Էմիրություններին եւ Ռուսաստանին, որ իբր իրենց կողմն է։ Բայց այստեղ շատ լուրջ նյուանս կա։ Ադրբեջանը չի ուզում, այսինքն պատկերացնում եք, եթե Ադրբեջանը շնորհակալություն հայտնել միայն Ռուսաստանին, կստացվեր, որ Ադրբեջանն ու աշխարհի համար մեկ ագրեսոր այսօր իրար հետ են։ Տեսեք, շատ այդ խայծը հատուկ կերան, թե այսպես հիմարաբար սկսեցին ներկայացնել, որ Ադրբեջանի դեսպանի խոսքերից, որ իբր Մեծ Բրիտանիան կամ Արաբական Միացյալ Էմիրությունները աջակցել են Ադրբեջանին։ Բայց չէ՞ որ վերջնական հայտարարությունը, երբ որ արդեն բոլորի կողմից համաձայնեցվան է եղել, խախտել է Ռուսաստանը։ Այսինքն Ադրբեջանի դեսպան, ես ընդ որում, եւս մեկ անգամ վերընթերցեցի Մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորության հայտարարությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եւ ապշեցի, թե որքան հաշվի առնելով Ադրբեջանի Բրիտանիայի հարաբերությունը, ապշեցի, որքան պրոհայկական էր Միացյալ Թագավորության դիրքորոշումը այդ նիստի ժամանակ։ Այսինքն տեսեք ինչ տեղի ունեցավ։ Էլի մանիպուլյացիա է գնում Հայաստանի հասարակության մեջ։ Ընդ որում այս մանիպուլյացիան գալիս է Ադրբեջանից եւ մեր լրատվական դաշտը կրկին կատարում է ադրբեջանական պատվեր չհասկանալով, վերցնում է թե իբր մեծ Միացյալ Թագավորությունը, Արաբական Միացյալ Էմիրությունը եւ Ռուսաստանն են տապալել սա, բայց իրականում դա միայն Ռուսաստանի ձեռքի գործն էր, որը դուք ինչպես ճիշտ նշեցիք, հանքի վերա այս գլոբալ խնդիրը վերածեց հանքի խնդրի։ Սա է ուզում հասկանայի, որտեղ սա շատ կարևոր հարց է, որտեղ նաև մեր հետևորդներին տեղեկացնենք իրականությունը։ Բոլորը գիտեն, այո, որ Միացյալ Թագավորությունը բազմաթիվ այսպես տնտեսական կապեր ունի Ադրբեջանի հետ։ Բայց տեսեք, սա Ռուսաստանը շատերի ձեռքով շուտվանից փորձում է իր մեղքերից շատերը, ընդ որում սա պատմականորեն դուք կիմանաք, դեռ նախոր 100 տարի առաջ բոլոր իր արած հանցագործությունները փորձում էր բարդել Մեծ Բրիտանիայի վրա շատերը։ Սա իր ասածս։ Հիմա տեսեք նաև խնդիրը որն է։ Այսինքն մենք գիտենք, որ իհարկե ոչ միայն Մեծ Բրիտանիան, այլև Եվրամիության անդամ շատ երկրներ տարբեր տնտեսական շահեր ունեն, ֆինանսական շահեր ունեն Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ։ Բայց երբ որ նրան ասում են ագրեսորը Ռուսաստանն է, բոլորը միավորվեցին։ Այո։ Այսինքն մենք չենք դրել այնպիսի խնդիր, մենք ինքներս չենք դրել, որ մենք ասենք դուք սկզբունքային եք, որտեղ մնաց ձեր սկզբունքայինությունը, որ դուք կարող եք անգամ տուժել, ֆինանսական առումով տուժել, բիզնես առումով տուժել, բայց դուք կանգնած եք Ուկրաինայի թիկունքին, որովհետև Ուկրաինան լուծում է քաղաքակրթական խնդիր, լուծում է ամբողջ աշխարհի համար խնդիր։ Մենք այսօր այդ քաղաքակրթական խնդրի ժամանակ մենք չենք կարողանում ասել, որ այդ ագրեսոր Ռուսաստանից մենք տարանջատված ենք։ Ադրբեջանը ցանկանում է ցույց տալ, որ ոչ միայն Ռուսաստանը իրան օգնեց, այլ նաև Արևմուտքը եւ նաև Էմիրատները, բայց եմ ուրիշ խնդիր։ Իսկ մենք կարողացանք ցույց տալ, որ մենք Ռուսաստանի հետ չենք։ Իսկ Արցախը մեզ պատվիրակեց արևմտյան մանդատով բանակցել։
Արցախը մեզ պատվիրակեց, որ մենք գնանք ասենք, որ ժողովուրդ ջան, այ այդ ամեն ինչը տորպեդահարում է Ռուսաստանը, որ Ռուսաստանը, երբ որ ինքը տարածաշրջանում, այսինքն ինքը դերակատարությունն աստանձնե, դա չի կատարում, անգամ հանքը չի աշխատում, ոնց որ դա չի պատճառը, բայց ինքը կողմնակից է դատարկվի Արցախը, որովհետև միակողմանի ճանապարհը բաց է դուրսեկողների համար։ Մենք կարողանում ենք ցույց տանք, որ նա ագրեսոր, բայց եթե մենք ագրեսորի դաշնակիցն ենք, ո՞նց ցույց տանք։ Այդ դրա համար Ադրբեջանն ասում է, սա է, այսինքն ես որքան հասկացա, պետք էր գնալ, ես որքան ձեզ ճիշտ հասկացա, պետք էր գնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ասել հստակ, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ միասին իրականացնում է ծրագիր, ենթադրաբար, ինչ նպատակով, հա? Այսինքն Հայաստանը պետք է գներ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ ասեր, որ մենք նույն ագրեսիային ենք ենթարկվում, ինչ որ Ուկրաինան այսօր, եւ մենք ունենք նման օգնության կարիք։ Պետք է գներ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ ասեր, որ մեզ պետք են խաղաղապահներ, որտեղ Ռուսաստանը չի կարող կատարի խաղաղապահ առաքելություն։ Սա նկատի ունեք, ասես այսպեսի կոչով պետք է գներ, այսպեսի որոշման։ Իհարկե, եթե Հայաստանը մտածում է, որ ինքը կարող է պահպանի չեզոքություն Ռուսաստանի եւ Ուկրաինայի պատերազմի միջև, մենք այդ փուլը վաղուց բաց ենք թողել։ Մենք անգամ պետք է ակտիվ չեզոքություն պահպանենք, մենք անգամ ակտիվ չեզոքության փուլն ենք բաց թողել, որովհետեւ այս ընթացքում Ադրբեջանը եւ Թուրքիան լավ էլ ակտիվ չեզոքությունը պահպանեցին, երկուսի հետ էլ աշխատեցին, որի արդյունքում իրանք մտածին, ով հաղթի, իրանք հաղթողի հետ են։ Իսկ մենք ով հաղթի, մենք պարտվողի հետ ենք։ Այն մեզ կանգնացրեցին սրա առաջ։ Մենք այդքան որ բացատրում ենք ուկրաինական պատերազմը դեռ չսկսած, թե ինչ է սպասվում։ Հիմա այսօր ասում են՝ բաում մտքով կանցնել։ Էդ էլ էիք ասում՝ բաում մտքով կանցնել։ Բայց դրա համար էինք ասում, չէ՞ որ կանխարգելիչ քայլեր արվի։ Է ոչ մեն հիմա կանխարգելիչ քայլեր չի արվում։ Իսկի արդեն իրավիճակի համարժեք գնահատելու քայլ չի արվում։ Դրա համար եթե մենք այսօր ուզում ենք, որ աշխարհը մեզ հասկանա, նա պետք է հասկանա, ով է ագրեսորը։ Ագրեսորը պետք է մենք ասենք, դա Ռուսաստանն է, մտել է սուվերեն պետության տարածք իր հարևանի եւ ցանկանում է ուժով վերաձևել սահմանները։ Դուք դեմ եք, չէ՞ դրան։ Դուք պատրաստ եք եղել էներգակիրները թանկ գնով առնեք, պատրաստ եք եղել բիզնեսը փակեք Ռուսաստանում։ Այդ ի՞նչ է կատարվել, որ գնացել եք Ադրբեջանի էներգակիրների համար, այտենց խեղճացեք։ Չէ, ասում եմ, մենք պատրաստ ենք, դուք պատրաստ չեք։ Դուք չեք մտնում այդ ֆորմատի մեջ։ Այսինքն մենք տեսել ենք, որ Արցախը պատվիրակել է Հայաստանի, նաև խոսի եւ այդ դժգոհությունները հայտնի։ Որ պահից Ռուսաստանը մեղադրեց Արցախի իշխանություններին, թե ձեր պատճառով է փակված, տեսակ ինչ մեղմացան։ Դրանից հետո այդ ագրեսիան, որ գնանք հարցակվենք, ճանապարհը բացենք, չգիտես ինչ անենք, ինչի՞ միանգամից վերացավ։ Այսինքն այսօր ժողովուրդը սովամահության եզրին կանգնած, դուք ագրեսիվ ոչ մի բան չեք անում, դա հետո նույն հաջողությամբ այլ ուրիշ բաներ էինք ասում, մենք ինչի՞ չենք կարողանում օգտվել Իրանի հակասություններից Ադրբեջանի հետ։ Իրանը Ադրբեջանի հետ ունի եւ հակասություններ, եւ համագործակցության լուրջ եզրեր։ Բայց կա մի գիծ, որը Հայաստանն ասում է, Իրան, դու չես ուզում, չէ՞ որ սահմանները վերաձևվի եւ այսինքն Հայաստանից կտրվես։ Ասում է, չեմ ուզում։ Դե հիմա ասում Արցախի վրա ճնշում են, ստիպում են, որ ես զիջեմ այդ սահմանը վերցնելու։ Դե օգնի Արցախին։ Իրանը տանում է այն ազատագրված տարածքները, որ մենք ունեինք, որ հանձնեցինք Ադրբեջանին, այդտեղ զորավարություն անում, որը անհանգստացնում Ալիևին, ասպա՝ բա որ հայերն էին, դուք ինչի՞ չէիք անում, հիմա ինչի՞ եք անում։ Չէ՞ որ ցանկացած զորավարություն դիտարկում են որպես ուժի ցուցադրում, այսինքն պոտենցիալ ճշտամու դեմ կռիվ, հավանական ենթադրյալ ճշտամու դեմ կռիվ։ Ադրբեջանին դա անհանգստացնում է, բայց մեզ նորից չեն պատվիրակում, որ Արցախ դու չես կարող Իրանի հետ բանակցես, բայց մենք հո կարանք, մենք հո կարանք, որ ասենք, մեզ ստիպում են, որ մենք զիջենք, իսկ դու դեմ ես դրա, դե օգնի մեզ եւ ավելի կոշտ ասա, ոչ միայն ասա, որ թույլ չեմ տա սահմանները վերաձևել Հայաստանի հետ, այլ նաև թույլ չեմ տա, որ դուք դատարկեք Արցախը։ Մենք կարանք դրան հասնենք, որովհետև Արցախին ճնշելով դուք ճնշում եք Հայաստանի վրա, Հայաստանի վրա ճնշելով ցանկանում եք Հայաստանը զիջի Զանգեզուրի տարածքը։ Ես Իրանի հարցով, տեսեք, մենք շատ վտանգավոր, այսպես ասած, կետի վրա ենք, որովհետև ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որ այս տարի Իրանի հետ կապված իրադարձությունները կարող են թեժանան եւ զարգանան։ Այսինքն, տեսեք, Իրանը իրականում, ինչպես շատ ճիշտ նշեցիք, կրկնակի խաղ է խաղում։
Ավելին ասեմ, ես շատ իրանահայեր կան, որ զանգահարում են, փորձում են կիսվել, ընդ որում հարգված, այսպես ասած վերլուծող, հասկացող, և ինձ զգուշացնում են, որ Իրանում բավականին լուրջ ադրբեջանական լոբի կա, հենց վերնախավում. Եվ ասում, որ բազմաթիվ պաշտոնյաներ ադրբեջանական ծագում ունեն, և այլ, և այլ. Բացի այդ, զգուշացնում են, որ Իրանի իշխանությունները սարսափելի վախենում են այդ ադրբեջանաբնակ տարածքներից և իրենք համարում են, որ շատ վտանգավոր է ադրբեջանի հետ ուղիղ, շատ ուղիղ կոնֆլիկտի կամ ռազմական կոնֆլիկտի մեջ մտնելը։ Հետևաբար, այստեղ երկու հանգամանք կա, մեկ, որ Իրանը նույնպես, այսպես ասած, իզգոյ պետություն է արևմուտքի համար, և այդ իր միջուկային ծրագրի հետ կապված զարգացումները կարող են բավականին այսպես բարդ ընթացք ստանալ, հետևաբար Իրանի վրա ամբողջությամբ հույս դնելը մի փոքր կարող է հետագայում շատ լուրջ, այսինքն ոչ թե մի փոքր, լուրջ հետևանքների կարող են ունենալ, այստեղ էլ է պրոբլեմատիկա Իրանի հարցը, բայց ես որքան հասկացա, այսինքն մենք ընթացքում այսպես ֆիքս ենք, այսինքն առաջին քայլը, որ մենք պետք է անենք, մենք պետք է Ուկրաինայի հարցում Հայաստանը հստակ դիրքորոշում, որքան ես ճիշտ եմ հասկանում, որտեղ ես էլ եմ այդ կարծիքին, ես ուզում հասկանամ, մենք այս հարցում կարծես թե համակարծիք ենք, այսինքն Ուկրաինայի հարցում Հայաստանը պետք է հստակ դիրքորոշում հարտայի և ասի ով է ագրեսորը, Արցախը երկրորդ քայլը, Արցախի ժողովուրդը պետք է հստակ դիրքորոշում հայտնի, թե ինքը ինչ արժի համակարգի կրող է, ոչ թե պահանջի, որ ագրեսորին տան խաղաղապահի մանդատ, որտեղ դա անհնար է, այլ Հայաստանին պատվիրակի, որ ինքը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բարձրաձայնի, օրինակ, միջազգային խաղապահների մանդատի հարցը, ճիշտ եմ հասկանում, օրինակ երկու քայլ, որը պետք է արվել, ճիշտ եմ հասկանում, Ադրբեջանը ասում է, ես Իրան կարամ քո մոտ անկայունություն առաջացնեմ, որ ամբողջ այդ հյուսիսային ադրպատականը էթնիկ ադրբեջանցիներ են, Իրանն էլ գիտի, քանի այդ խնդիրը կա, իր մոտ անկայունություն կարան անեն, ուրեմն ինքը պետք է Ադրբեջանին սսկացնի, ինչ չափի, որ ավելի մեծ հնարավորություն ունի Իրանը Ադրբեջանին սսկացնելու, քան Ադրբեջանը Իրանը պայթացնելու, այս պարագայում նաև ուրիշ խնդիր կա, Իրանը նաև չի ցանկանում, եթե Թուրքիան կապվեց Ադրբեջանի հետ Հայաստանի տարածքով, նա կորցնելու է նաև իր այն լծակը, որ Թուրքիան Իրանի տարածքով Ադրբեջանի հետ կապվում, այսինքն բավական է ինքը դա թույլ չի տալիս, ինքը ունենում է դերակատարություն նաև ասելու, խելոք մնացեք, ես այս հարցում էլ ձեզ կճնշեմ, այսինքն ինքը իր լծակը երկու լծակա կորցնում, եթե Հայաստանը կորցնի, նաև այլևս անիմաստ դառնում իր ճանապարհը։ Չէ, այդ ամեն ինչը ես ընդունում եմ, ես իմ ասածը ուրիշ բան էր, իմ ասածը այն վտանգներն են Իրանի հետ կապած, որ կարող են օրինակ հենց այս տարվանից ասել, որտեղ գիտեք արդեն երկար տարի լարվածությունը կա արևմուտք Իրան հարաբերություններում, այստեղ կարող է հակասություն առաջանալ, հա, մենք ում հետ ենք, այսինքն տեսեք, հիմա մենք իհարկե Իրանը պահում է, այսպես ասած, հլվոր իր ազդեցությամբ, ինչ որ այսինքն այսպես դերակատարում ունի հարավը պայելու հարցում, բայց մենք պետք է հասկանանք, որ մեծագույն զսպող հանգամանքը դեռևս այն է, որ Ռուսաստանը չի կարողանում աշխարհակարգը քանդել Ուկրաինայում մեծ հաշվով, որտեղ այսինքն էլ չի լինի այդ սկզբունքը տարածքային ամբողջականության, և ով արդեն ուժի իրավունքը կսկսի գործել, և քանի որ ուկրաինացիները դիմակայում են բավականին հաջող, և արևմուտքն էլ միավորվեց, միասնական դարձավ, և ըստ էության հաղթանակից հետո էլ ավելի մեծ ազդեցություն կունենա, Ալիևը հասկանում է, որ ուժի իրավունքով տարած խլել է, հետագայում կարող է իր համար ծանր հետևանքներ ունենալ ըստ էության, և իմ ասած ընդհանրապես սա էր, որ մենք չգիտենք ինչ կարող է պատահել հաջորդ տարի Իրանի ծրագրի հետ, որտեվ իդեպ ես կանխատեսում եմ, որ լարվածությունը շատ ավելի մեծանալու է 23 թվականին, հատկապես դուք լսել եք երևի, որ Իրանը հիմա փորձում է միջին հեռահարության հրթիռներ վաճառել Ռուսաստանին, և իդեպ արդեն կան կասկածներ, հլը որ չի հաստատվել, որ առաջին այդպիսի հրթիռը Ուկրաինայում կիրառվել է, հիմա տեսեք, դա ասեմ հետևյալը, այսինքն մենք գիտենք հետևյալը, Իրանի շահիկ չի բխում Հայաստանից կտրվել, այսօրվա Իրան, իհարկե վաղվա Իրանի շահից էլ չի բխում կտրվել, եթե վաղը Իրանը կդառնա պրոամերիկյան, եթե ասեք նրա վրա ճնշումը լի, որովհետև Ամերիկայի շահից էլ չի բխում, որ Թուրքիան կապվի Ադրբեջանի հետ և գնա հասնի իր մեծ Թուրանը սարքի, այսինքն այն դեպքն է, որ եթե մենք գիտենք
ճիշտ խաղալու ձևը, որն է մեր առավելությունը, Իրանում միշտ փոփոխություն էլ ենթարկվի, ինքը չի կտրվելու, այսինքն արևմուտքից մեկուսացած Իրանին էլ ձեռք չի տալիս այդ ճանապարհը կորցնել, արևմուտք պրոարևմտյան Իրանին էլ ձեռք չի տալիս, որտեղ պրոամերիկյան Իրան եթե եղավ, ամերիկան էլ չի ուզում, որ այդ ճանապարհը լինի։ Ավելի կներեք, դուք շատ ճիշտ մի բան ասեցիք, ես ուղղակի ուզեմ ասեմ, այդ բառը որ շուտ ասեիք, ճիշտ խաղալու ձևը, իսկ մենք գիտենք ճիշտ խաղալու ձևը, որտեղ հայերը սովորաբար, երբ որ Հայաստանը մեկի գիրկը ընկնում է, անենց է ընկնում գիրկը, որտեղ չես կարողանում այդ գրկից պոկել, ասածը սա է, ես հենց այդ հաշվարկով, ես հայաստանյան իրողությունների քաղաքական մտքի վախերով, այսպես ասած, դրա համար այդպես եմ կարծում, որ մենք եթե մեկի գիրկը ընկնում ենք, հետո չենք կարող պոկվենք։ Հա, ու տեսեք, նաև խնդիրը որն է, այսօր անգամ Թուրքիային ճնշում են, ասում են, դու խաղեր ես տալի Ռուսաստանի հետ, կարող է անգամ հարց դնենք, որ քեզ ՆԱՏՕ-ից հանենք, իսկ ՆԱՏՕ-ից Թուրքիան այ այդ ժամանակ Թուրքիան լրիվ խայտառակ վիճակում կհայտնվի, ու մենք միշտ գիտենք, որ մի ամերիկան միշտ ունենում է պահեստային տարբերակ, հենց ցանկանում է եվրոպականացվի Թուրքիան, ասում են, դու չես կարող մտնել Եվրամիություն, ասում է, չեք ուզում լինեմ Եվրամիության արևելյան երկիրը, կլնեմ ֆունդամենտալ սունիների արևմտյան երկիրը, այ հիմա դուք կտեսնեք ինչ կանեմ, այդ ժամանակ ամերիկան պարբերաբար փորձում է Սաուդյան Արաբիային ասի, բա քո հոգևոր կենտրոնը Մեքքան ու Մեդինա կոմոդ, ի՞նչ գործ ունի, որ սա լինի լիդեր, քանի անգամ են տենց խաղեր տվել, անգամ Տրամպի ժամանակվանից սկսած, որպեսի հանկարծ այդ խաղակարտը չկորցնեն, ինչ որ ձևով այդ խնդիրը, այսինքն Իրանը երբեք չի համաձայնվի, որ Իրան տենց անկյուն քշեն այս իրավիճակում, երբ որ ինքը շանս ունի այս նոր աշխարհակաղակական իրավիճակում նոր դերակատարություն ստանձնի, իսկ հիմա մենք ունենք ի՞նչ խնդիր, մենք ունենք, բայց հակառակ քայլերն է անում, չէ՞, հակառակ քայլերն է անում, նույնիսկ եթե անում է, մեր շահերին չի հակասում, բայց չի ասեցի Իրան, որ եթե ինչ-որ բան փոխվի էլ անփոփոխը Հայաստանի հետ սահմանը պահելը իր ազդեցությունը, բայց այն որ մենք դիվանագիտական ճկուն քայլերով, մեզ զենք պետք չի, որ ճկուն դիվանագիտական քայլերով այդ հարցը լուծենք, երբ որ տեսնում ենք, որ այդ կոնֆլիկտը ոնց էլ գնա, արդյունքում մենք հաղթած դուրս կգանք, որովհետև գիտենք ոչ մեկի շահի չի բխում, որ Հայաստանը կտրվի Իրանից, եւ մեր ուրիշ հարցը, այսինքն մենք Ուկրաինայի հետ կապված երբ որ պարբերաբար խոսում էինք, ես մշտապես ասել եմ, այդտեղ սիմպաթիայի անտիպաթիայի խնդիր չի, մենք երբ որ պրոգնոզ ենք անում, երբ որ մենք դիագնոզ ենք դնում, մենք մեր անձնական բաները չենք կարող, եթե մենք անձնականից խոսենք, շատերը արժանահավատ չեն համարի մեր խոսքը, մենք պարզապես ասում ենք, հարգելիներս, իրավիճակը սա է, կողմնորոշվողը պետությունն է, ես ուզում եմ, որ նաև ասենք, մենք մի բարձ ուշադրություն դարձնենք շատ դեպքերում, իշխանության, ասում են, իշխանությունը այս կարծիքը չի լսում, մարդիկ ասում են, այս կարծիքը չի լսում եւ այլ եւ այլ։ Կա մի խնդիր, իշխանություն ունես ուղեղային կենտրոններ, դու կգեներացնես հետաքրքիր իդեաներ, ճիշտ պրոգնոզ կանես, ի՞նչ կանես, մեկ էլ ամբողջ երկից կհավաքես կարծիքներ, կսինթեզես եւ կիմանաս ինչ ես անում, եթե այսօր ոչ մեկի իրավունք չունի ասի, ինչու իշխանությունը իմ կարծիքը չի լսի, ես սովորեմ, որ իմ կարծիքը լսի, բայց ուրիշ խնդիր կա, առաքից հանել, որ մի տարի առաջ ես բան եմ ասել, բայց դուք չեք լսել, մեղավոր է իշխանությունը, ինչի համար, որ ինքը չի կարողացել ռացիոնալ միտքը որսա, ես կարող եմ սխալվել, դուք կարող եք սխալվել, մենք իրավունք ունենք սխալվել, դրա համար մենք համարցակ ենք, պետական բեռը մեր ուսերին չի, մենք ազատ ու համարցակ ենք խոսում, բայց իշխանությունը պետք է գործի առանց սխալվելու իրավունքի, եթե մեկը անգամ իր դարպասի վրա գրել է, որ օրինակի համար ուկրաինական պատերազմը այսպես է ալնելու, հետո պարզվել է այդ մարդը ճիշտ է գրել, ու իշխանությունը դա չի ֆիքսե, որպեսզի ըստ դրա իր քաղաքականությունը կառուցի, իշխանությունը մեղավոր է, այ մենք սրան չենք կարողանում հասնենք, որովհետև եթե երկրում կան ռացիոնալ կարծիքներ, այդ ռացիոնալ կարծիքները հնչում են, մենք տոտալիտար երկիր չենք, բազմակարծությունը կա, որտեղ է ձեր ուղեղային կենտրոնները, որտեղ են ձեր հատուկ ծառայությունները, որոնք կարան այդ վերլուծությունները կատարեն, բերեն դրան իշխանության սեղան, ռազմական էքսպերտները, այո, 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 դուք հասկանում եք, այսինքն ես հետ եմ ասում, մենք ռազմական էքսպերտ չունեին, որ իրենց օրինակ ներկայացնեին ուկրաինական զինված ուժերի տրամաբանությունը վիճակը, հա,
դուք սաքսաքս հայտարարությունը պետությունը արտաքին հետախուզություն չունի միջև այսօր, որովհետև Ռուսաստան ամեն ինչ իր փոխարեն անում էր, ինֆորմացիան մեր տալիս էր Ադրբեջանին, ինչ ուզում անում էր, եւ հիմա նոր որոշել են ստեղծել արտաքին հետախուզություն։ Իհարկե, կոնկրետ այս իշխանությունների մասին չեմ ասում, երկիրը ինչ վիճակում է։ Էքսպերտային հարություն, հա, ու ինչ խնդիր կա, տեսեք, ասենք, երբ որ եղել է Մադրիդի փաստաթուղթ, երբ որ եղել է Կազանի փաստաթուղթ, մենք անընդհատ դե Արցախի կարգավորման համար ենք, չէ՞ խոսում։ Ինչ է ստացվել։ Երբ որ ընդեղ ասել են, որ մենք բանակցում ենք լղիմի շուրջ, այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչությունը ասել է, որ ինդիկատուն ենք լղիմը, ոչ թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն շահամիա գետաշենը միասին։ Եվ մեկ էլ ինչ են ասում, պետք է պահպանել հանրակրթվեի ժամանակ հարաբերակցությունը բնակցության կազմը, էթնիկ կազմը, հայերի եւ ադրբեջանցիների։ Ես ինչի հատուկ ուշադրություն դարձրեցի սրա վրա, մի քանի անգամ նորից դարձնեմ նաեւ մեր հետևորդներին այս հարցը։ Տեսեք, թվում է թե ինչ հրաշալի լավ բան են արել։ Արցախցիներին ասել են, դե պրոբլեմ չկա, եթե հարաբերակցությունը ելնի, ասենք 20% ալնելու ադրբեջանցի, է ինչ-որս մալի 1-ը 80-ը մենք ենք, ինչ հանրակրվել անեն, մենք կհաղթենք։ Բայց երբ որ դու հարաբերակցությունով պայմանավորված Արցախի բնակցությունն է, դու պարտավորություն ես վերցնում Հայաստանի ղեկավարը, որ հայերը չեն ավելանա այդ հարաբերակցությունից, ստացվում է, որ ենթադրենք, ու դու չես նշում, երբ ալնելու այդ հանրակրվեն։ Հանրակրվեն ելնում է 10 կամ 20 կամ 30 տարի հետո։ Ադրբեջանցին գալիս ասում է, նա ուզում էր Արցախում ապրել, մեռել է։ Մի մասը չի ուզում վերադառնա Արցախ։ Համաձայն պայմանավորվածություն դարձել է 10,000 կամ 20,000 ադրբեջանցի։ Դե այդ դեպքում բարի եղեք, ապահովեք հարաբերակցությունը, որը դուք պարտավորվել եք։ Այսինքն Արցախից անեք 70,000 հայ։ Երբ որ մենք ասում ենք, հո դու կապուշ չեք, այդ ինչ եք ասում։ Ասում որ ուրեմն հանրակրվեն չի լինի Հայաստանի մեղքով։ Հայաստանը պարտավորություն է ստանձնում, այսինքն կապելա Արցախի հայկական բնակչության թիվը, կապելա Ադրբեջանի հետ ֆունկցիա։ Եթե Ադրբեջանն ասում է 10,000 մարդ է հետ գալիս, դու ստիպված պետք է լինես 40,000 հայ պահես այնտեղ։ Ու այս նրբությունը Արցախում չեն հասկացել, որ ոնց են իրանց գլխին սարքել, ոնց են իրանք այդպիսի փաստաթուղթ ստորագրել, Արցախցիները ոգևորվել են, ասել են, դե ի՞նչ խնդիր ունենք, որ 80% եթե մենք ենք, ի՞նչ խնդիր է։ 80% որ թվից, 40,000-ից, որը ի սկզբանե կար, թե 10,000-ից, որ հիմա հաստացի կա։ Այսինքն դա նշանակում է, Արցախը դատարկելու քաղաքականությունը բարվում էր այդպես, որ չէին հասկանում, թե մեթոդաբար ինչ էին ճշտամանք սերմանում, որ թուրքից չգան Արցախում ապրեն, ինչ էին ճշտամանք սերմանում Հայաստանցու դեմ, ինչ էին ասում, մեր Արցախը մենք պետք է պահենք մաքուր, մենք ճիշտ գործուն ենք, մենք առանձին ենք, մենք տարբեր ենք, մենք նույնը չենք, դրանք դա չեն հասկացել։ Հիմա երբ որ բերում ես, դնում ես սեղանին, ասես, մի հատ խնդրում ենք, բացատրեք դուք, հարգելի գրագետ արցախցիներ, բացատրեք ինչ է նշանակում հանրակրթվեին մասնակցելու է հարաբերակցությամբ այնքան տոկոս, ինչքան տոկոս, որ եղել է 88 թվականին, այսինքն ոչ թե բացարձակ թիվ, որ գոնե ասենք, դե լավ, ոչինչ, տոկոսային հարաբերակցություն, որը որ այն էլ կախված է Ադրբեջանից, թե ինչ թիվ մեզ ցույց կտա։ Եթե Ադրբեջանը վերում ասում է, հարգելիս, դու հիմա ուզում ես հանրակրթվե անես, ով հիմա Արցախում ապրում է, նրան իրավունք ես տվել հանրակրթվեի մասնակցի, չէ՞, չես ասում, չէ՞, 88 թվականի վիճակով մարդկանց նոր ծնվածներին չհաշվեն։ Հաշվում ես, չէ՞, նոր ծնվածին։ Հիմա Ադրբեջանցին ասում է, կամ դու պետք է նոր ծնվածին էլ հաշվես, որը ծնվել է Արցախից դուրս, իսկ իրանք 5-10 երեխա են ունենում։ Կամ եթե դու նոր ծնվածին չես հաշվում, մենք ինչ թիվ բերեցինք, դու հարաբերակցությունը, որը պարտավորություն ես վերցրել, դու այդ թիվը պետք է ապահովես։ Հասկացա։ Այսինքն 20-80 հարաբերակցությունը պետք է ապահովես։ Նշանակում է, կբերենք 10,000, Արցախում պետք է ապրի 40,000 այ։ Հիմա հասկացա, ինչի՞ չէին թողում Արցախի բնակչությունն ավելանա։ Է, հիմա էլ տեսան, որ այդ պրոմները չի ստացվում, այդ ամեն ինչը սենց եղավ, հիմա էլ ասում են Ղախպեշյան, ճանապարհը բացեք թողնում։ Այսինքն մերոնք ուշ են հասկացել, ուշ են գլխի ընկել, ինչ են համաձայնվել, հետո պահել են ստիպված այդ հարաբերակցությունը, որտեղպես շատ չավելանա, ինչքան հասկացա, այդ է ստացվել։ Ահա, շատ չավելանա, իրանք մոտարապես հաշվել են այն բանով, որ 40,000 ադրբեջանցի է եղել, շատ չավելանա, բայց Ադրբեջանը գալիս է նստում, ասում է 40 չի, 20-ա։ 20-ի 10-ը։ Դրպտի համ։ Մի մասը մեռելա, մի մասը ես հիմա որպեսի հասկանանք լուծումներից խոսանք, տեսեք։
Հիմա ըստ էության ինձ համար ակնհայտ է, որ Հայաստանին դրդում են սադրանքի, պրովոկացիայի։ Այսինքն ամեն ինչ արվում է, ընդ որում, ես վստահ եմ, որ նույն Ռուբեն Վարդանյանը, որը բերվեց, հենց այս պրովոկացիաների համար բերվեց, որպեսզի ինքն էլ Ադրբեջանի Ռուսաստանի հետ միասին շանտաժը Հայաստանի հանդեպ իրականացնի։ Ցավոք սրտի, բայց դա այդպես է իմ խորին համոզմամբ։ Հիմա հարցը հետևյալն է։ Ասում են Հայաստան, նույն քո դուք նշեցիք, չէ՞, այդ խորհրդարանական ընդդիմություն այդ մարտիկ, ինչի դու ոչ մի բան չես անում։ Ինչի դու չես գնում ուժով չես բացում, հա, այն որ ասում ես հիմա պատերազմ ես առաջարկում, ասում ես չէ, ինչի պատերազմ, ասում ես բայց ի՞նչ ես առաջարկում, ասում ես որ Հայաստանը պետքա ինչ որ մի բան անի, այսինքն իրանք վախենում են ասեմ որ իրանք դրդում են պատերազմի, բայց ակնհայտ դրդում են պատերազմի, այսինքն ի՞նչ է նշանակում, հիմա եթե Հայաստանը գնաց էկոլոգի վրա կրակեց կամ բրդեց կամ մեկը պատահական մահացավ, ըդ որում անպայման սադրանք արինելու, անգամ եթե անզեն հայերը գնան, այսպես փորձեն բրթելով, հրելով բացել, դա անպայման մեկը մահանալու է այնտեղ։ Իսկ այդ պրովոկացիան Ադրբեջանն ու ռուսները կապահովեն։ Որից հետո Ալիևը կհամարի, որ ինքը իրավունք ունի մեծամասշտաբ պատերազմով մտնել Հայաստան։ Կոպիտ ասած, հա։ Այդտեղ արդեն ուղիղ ինքը երազում է առիթ ստանալ, որպեսզի Հայաստանին ուղիղ կապիտուլացիա ենթարկի, հա, իրան անդադ այդ առիթները պետք են։ Հիմա պարզ է, որ Հայաստանը չի կարող գնալ այս տարբերակին, ռուսներն ու ադրբեջանցիները դեռ այսպես հանգիստ համբերատար սպասում են, մինչև երբ պետքա Հայաստանը դիմանա եւ ոչ մի բան չանի։ Ես դեռ հաջորդ հարցում կանդրադառնամ, այսպես անպայման թե որքանով է ռուսներին ձեռնտու մնալ արցախցիներ Արցախում, թե ոչ, բայց հիմա ես ուզում ձեր կանխատեսումը կամ ձեր կարծիքը հասկանալ։ Նախ ինչ է լինելու եւ ինչ մենք պետք է անենք, որ այդ ճանապարհը բացվի։ Խնդիրը սա է, առաջինը մենք դնում ենք հետեւյալ հարցը։ Կոնկրետ փակման պատճառը ո՞րն է, պատճառը վերացված է թե չէ։ Եթե պատճառը վերացված է, մենք օրինակ հիմա այսպեսի խնդիր, երբ որ մենք մտածում ենք, որ արևմուտքը ուղիղ արճակատման չի գնում նաև Ուկրաինայում, բայց մենք տեսել ենք, չէ, ինչպեսի աջակցություն է ցուցաբերում։ Հա։ Համարենք, որ մենք ռազմական աջակցությունով խնդիրը չենք կարող լուծել, որովհետև մենք այդ քաշը չունենք, որ նույնիսկ եթե մեզ ռազմական օգնություն ցույց տային Ուկրաինան, մենք կռվենք։ Բայց մենք ուրիշ բան գիտենք։ Ուկրաինայի ճշտամին Ռուսաստանն է, մեր ճշտամին Ռուսաստանը չափ պետություն չի միջուկային երկրություն։ Այսինքն եթե մենք բավարար չափով արևմուտքի համար օրակարգային դառնանք, նա զանգով էլ կարա կանխի ագրեսոր Ադրբեջանին։ Բայց մինչև այսօր մենք չենք ասել դրան, որ նրանք ագրեսոր Ադրբեջանին կարգի հրավիրեն ու ասեն դու երկրորդ ճակատ ես բացում։ Այսինքն մեզ ես փորձում, թե մենք բավարար վճռականություն ունենք, թե չէ, աշխարհակարգ ձևավորելու։ Մենք բավարար վճռականություն ունենք, թույլ չենք տա ոչ մի։ Այսինքն կներեք, դուք կարծում եք, որ Ալիևը այդ դեպքում բացահայտ արևմուտքի դեմ չի գնա։ Իհարկե։ Որտե այդ դեպքում նույնիսկ Ռուսաստանը չի մտածի, որ ինքը ներքաշվելու է պատերազմի մեջ, որովհետև Ռուսաստանն էլ հասկանում է այդ երկրորդ ճակատը իր հնարավորությունների հարց չի։ Այսինքն այստեղ գնում է մի այնպիսի հարց, որ ում շահերն է համընկնում արևմուտքի շահերի հետ։ Ադրբեջանն ասում է Հայաստանը Ռուսաստանի գործընկերն է, մեզանից ի՞նչ է գուզում։ Մենք էլ գնում ասում ենք, որ ոչ, Ադրբեջանն է Ռուսաստանի գործընկերը, այսինքն ի՞նչ անում։ Նրանք էլ հանում են, ասում են Ադրբեջանը հումանիտար աջակցություն է ցուցաբերում Ուկրաինային, դուք ի՞նչ եք անում։ Բացի մի հատ նոր տարվա շնորհավորանքը, որը սովորական մի հատ պրոտոկոլային բան է։ Ճիշտ է։ Դրանից առաջ էլ անկախություն եք շնորհավորում։ Այո, մի երեք հատ գեներատոր ուղարկեր, իսկ դրանով շատ ավելի ուժեղ կդառնար։ Ահա։ Այսինքն հումանիտար աղետ անող Ադրբեջանը Հայաստանում, Արցախում, նա Ռուսաստանի կողմից տուժած ուկրաինացուն ուղարկում է գեներատոր։ Լամյատ տեսեք Էրդողանը ինչ հուզիչ ձևով նրա կինը Ուկրաինայից գնացած ոնց էր գրկում, ոնց էր նկարվում, աշխարհը դա է տեսնում, չէ՞։ Մենք ինչ ենք անում, որպեսզի մենք ասենք, որ եթե ագրեսոր է Ռուսաստան, ագրեսոր է Ադրբեջանը, եթե հումանիտար աղետի առաջ կանգնած է Արցախը, կանգնած է Ուկրաինան, մենք որտեղ ենք այդ զուգահեռները։ Ու մենակ խնդիրը նա չի, որ Հայաստանը բավարար վճռական քայլեր անի, իդեպ որ ես նաև դժգոհ եմ, որովհետև այդ քայլերը այդքան էլ վճռական չեն, ամենաշատ ոչ թե որ չեն ուզենա վճռական քայլ անեն, իրանք ճիշտ պայի չեն կողմ որոշվում, երբ պետք է անես, ուշացած քայլը նույն սխալն է, ոնց որ քայլ չանելը, եւ դա է հարցը, եւ պատահական չի, որ մենք ասենք ի՞նչ խնդրի առաջ են կանգնում,
Երբ որ կանոնը Հայաստանի Փարսաշտյան Պաշտոնյան ասում է, որ Ռուսաստանը ճնշում է, որպեսզի մենք մտնենք միութենական պետություն, բայց չի կարողանում փաստ ներկայացնի, նա շատ է մեզ խոցելի դարձնում ու անլրջացնում անգամ արևմուտքի աչքի առաջ. Որևէտեւ դու կամ փաստ ներկայացրու, կամ այդ մասին դու մի ասի, այդ մասին կասեն հրապարակային գործիչները եւ կբերեն թվեր ու փաստեր։ Ես ասում եմ, էլի, երկու տարի ես ասում եմ, որ այդ նպատակը կա։ Դե դա եմ ասում, եթե այն ինչ որ դու չես կարա ապացուցես, գցի մեր վրա, առավել ես մենք սիրահոժար, այդ ամեն ինչը անում ենք, իշխանությունից էլ ոչինչ չեն կարողանում։ Բայց չեք կարծում, որ դա զգոն, այսինքն այսպես ասեմ, ես էսը համաձայն եմ, այսինքն տեսեք, ես ուղղակի մի տարաձայնություն ունեմ, որ եթե մենք ձեր ասած կողմնորոշվում ենք, վճռական հերթականությամբ քայլեր ենք անում Ռուսաստանից փոխվելու համար, այդ ժամանակ մենակ ասելով չի է, պետք է համ ասել, համ քայլերը անել, բայց եթե դու դրանից հետո քայլ չես անում, այդ դեպքում ես ձեր հետ համաձայն եմ։ Ահա հիմա խնդիրը որն է, մարդիկ ասում են, ենթադրենք դու բողոքեցիր ու դաշնակցիր, հետո ի՞նչ ես առաջարկում, ի՞նչ ես անում, այո չէ, այսինքն հա, այսինքն հիմա մարդիկ ասում են, հապկի զորավարժությունը Հայաստանի տարածքում դա քննությունը Հայաստանի իշխանությունների համար։ Բայց կներեք, ես որքան հասկացա, ինչ իմ տպավորությամբ։ Այստեղ քանի որ մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը ամեն կերպ փորձելու է մեզ հապկի մեջ պահել, ամեն գնով, ես որքան հասկանում եմ, դա այսպես ասում է, իրենք մի քանի րոպե առաջ ընկան, անպայման մեզ ինչ որ պարտադրանք կար, հա, որ դուք մենք sense բան ենք պայմանավորել, պետք է անցկացվի անպայման, հա, բայց ես Հայաստանից դեռևս հաստատում չեմ լսել, ու ես մի փոքր ոչ միայն կասկած, այլև հույս ունեմ, որ այդ զորավարությունը հայերը Հայաստանի իշխանությունները կհետաձգեն կամ կչեղարկեն, ինչպես արեց Ղրղստանը, եթե չեմ սխալվում, նախորդ տարի։ Հիմա հարցը նաեւ, որ սա հիմա մենք կարանք չէ համարենք որպես քննություն Հայաստանի իշխանությունների համար։ Այո, որոշի այն հապկը, որից դու դժգոհում ես, համատեղ հայտարարությունը չես ստորագրում, նրանք քեզ ասում են մոնիտորինգի խումբ են կուղարկում, դառնում է ծիծաղելի, եթե դսա հապկը տարածքն է, ի՞նչ մոնիտորինգ, դու ում տարածքում ես մոնիտորինգ անում, քո տարածքի վրա արձակվել է, հա, եւ եթե այս պարագայում Հայաստանը դժգոհությունները հայտնելուց հետո անգամ ասում է հապկից դուրս գալու օրակարգ չունեմ, բայց այդ պարագայում նրան ասում են, որ հապկը գալու է զորավարություն անի, իսկ մարդիկ ասում են, զորավարությունը ունենում է կոնկրետ նպատակ, այսինքն որն է, պայմանական թշնամինով է հապկի, օրինակ հիմա որ իրանք գալու են հապկի ինչ-որ մի հատ միջոցառում անեն, ումից պետք է մենք պարապենք եւ ակնկալենք, որ մենք պետք է մարզվենք, որ թույլ չտանք հակառակորդի ագրեսիան, ումից է հապկը ուզում մեզ սովորացնի, թե մենք ինչպես վարվենք։ Պարզա չէ, որ դա մեզ համար դա Ադրբեջանն է, որը մտել է մեր տարածք։ Եթե դու մեր տարածք մտած ագրեսորին պայմանական թշնամի չես համարում, մենք քեզ բերում ենք, որ ինչ զորավարություն անենք, հետո որտեղ ենք կռվելու, Մոզամբիկում, այդ մեր փորձառությունը ինչ արնելու, որտեղ է մեզ պետք գալու։ Այսինքն սա նշանակում է, ընդհանրապես ասում են, Ռուսաստանն էլ է մեզ ստիպում ասում կողմնորոշվի։ Այդ մենք չմտածենք, թե իհարկե, այսինքն մեզ մանովրի տեղ չեն թողում։ Այսինքն ոնց որ մենք հասկանում ենք, որ մենք մեծ հաճույքով մանովր կանեինք, բայց մեզ չեն թողում, ոչ ասենց չի, որ արևմուտքը մեզ պարտադրում է, որ մենք կողմնորոշվենք, այդ մենք ենք պարտադրված կողմնորոշվելու, որովհետև Ռուսաստանն ու Ադրբեջանն են մեզ պարտադրում, ոչ թե արևմուտքը, արևմուտքն ասում է, եթե դու չես ուզում իմ օգնությունը, ես ի՞նչ անեմ, կամ զորով քեզ պահեմ, եթե դու գտնում ես, որ պետք է ռուսները պահեն քո սահմանը, ես գամ ի՞նչ անեմ, խառնում եմ ձեր գործերին, առավելևս ասում եմ, եթե ռուսական բանակը գտնվում է միտեղ, մենք երկրորդ պետության բանակ մտցնում ենք, որ ի՞նչ անենք, եթե դա միջազգային մանդատը լեր, ուրիշ բան, եթե միջազգային մանդատ չի, մենք ի՞նչ կարանք ակնկալենք, ճիշտ է, բայց մենք գիտենք, չէ՞, որ տենց արկածախնդիր չի Թուրքիան ու Ադրբեջանը, որ այն սկզբունքը, որը ունի արևմուտքը հավաքական ուկրաինական պատերազմի արդյունքում ձեռք բերի նոր աշխարհակարգ, նոր իրավիճակ, ինքը թույլ տա, որ իր այդ վճռականությունը կոտրեն, ինչ որ միゃ Ադրբեջան թույլ չի տա, բայց դրանից կախված է, թե մենք ինչ քայլեր կանենք, որքանով ենք մենք բավարար չափով վճռական, բայց Հայաստանի իշխանությունների վրա ճնշում կա բոլոր կողմերից, եւ Ռուսաստանից, եւ Ադրբեջանից, Թուրքիայից, Արցախից, մեր ներսում դեստրուկտիվ ընդդիմության կողմից հարցակումները բոլոր կողմերից են, իսկ իրանք բավարար չափով չեն կարողանում դեմը առնել։
Ճիշտ եք, շատ ես ընդ որում ես ավելացնեմ ուղղակի, որ արևմուտքը մեզ զգուշացնում էլ է շատ պարզ։ Ես ասում եմ Նենսի Փելոսի այցի մեջ այնքան մեսիջ ներկար իր խոսքերի մեջ։ Արևմուտքը մեզ ասում է, եթե դուք ուկրաինացիների պես պատրաստ եք միջև վերջ տեր կանգնել ձեր անկախությանը, պատրաստ եք ամեն գնով, այսպես ասած, ձեր ինքնասիրությանը, անկախությանը տարածքներին տեր կանգնեք և կողմնորոշվեք, ընդ որում Փելոսին հասկացրեց, ասեց, մենք դեմ չենք, որ դուք մնաք հապկում եք, մնացեք, բայց եթե մնում եք, ուրեմն մենք չենք կարող ձեզ կոպիտ ասած շատ օգնել, եթե չեք մնում այդ դեպքում, մենք պատրաստ ենք ամեն ինչով, ինչով հնարավոր է, մենք ձեզ աջակցենք, հա, կոպիտ ասած այս մեսիջները անընդհատ գալիս է արևմուտքից, որ դուք պետք է որոշեք, դուք ինչ եք ուզում, այ երբ որ կորոշեք, դուք ինչ եք ուզում, մենք էլ ես խոսք ենք տալի, որ կողմնորոշվելու դեպքում հնարավորինս կաջակցենք, հա, բայց գլխավոր որոշողը, գլխավոր պայքարողը դուք եք այդտեղ, մենք չենք կարող գաղ ձեր տեղը այդ գործը անել, այսինքն մեսիջը Այսինքն, եւ նաեւ ասենք խնդիրը որն է, ես որ սկզբից վերեցի Իրաքի օրինակը, նույնիսկ եթե Քուվեյթը օկուպացված էր, չազատեցին, եթե որոշում կայացրեցին քաղաքական, ազատեցին, չէ՞։ Այո։ Մենք չենք տեսել, որ Եվրոպայի սրտում 75 օր Բելգրադ էին ռմբակոծում ՆԱՏՕ-ի ինքնաթիռները։ Այո։ Չենք տեսել մենք։ Այսինքն մենք չգիտենք, թե ոնց են ասենք խնդիրները լուծում։ Այսինքն նշանակում է, մենք չենք հասել դրա, մենք չենք հասել, որպեսի, տեսեք, այդ նույնը չէ, որ երբ որ համաձայնության չէին գալիս սերբերն ու խորվատները, տենում էին հարցը չի լուծում, ասում էին Դեյթոնյան համաձայնագիրը, որ տարան կոխեցին ռազմաբազա, ասին միջև չստորագրեք, դուք չգաք, բայց մենք մոռացել ենք, որ միջև չստորագրելը արդեն առաջնագիծը սերբերի ռմբակոծում էին։ Այսինքն այդ չստորագրելը ոչ թե սենակում փագել էին, սովամահ էին անում, այդ սենակում միշտ փագելն ու սովամահանելը, միշտ պարտադրելը, որ աշխարհում էլ նաև քաղաքագիտական տերմինա դառը Դեյթոնյան համաձայնագիր, որ քեզ կպարտադրեն, որ դա անես, մենակ այն չի, որ դու ուզում ես, բայց չէ, որ դա եկել է նրանից, ճնշում են գործադրել, պարտադրել են, չէ՞ դրան, մենք այսօր դրան չենք հասել, այսինքն եթե մենք այսօր դրան չհասած վիճակում նորից մանովրներ անենք, կարող է իրոք մեր պետականությունը կորցնենք, որովհետև մեկը ասում է, եթե ուզում ես ինձանից պոկվես, սպասի ես քեզ պատժեմ, մի կողմից դուրս ես եկել, մի կողմի մուտք չես եղել, ելքը ուզում ես տաս, մուտքը չես տվել, մնացել ես արանքում, թույլ ես, ոչ մեկին չէ, դե բնականաբար, այսպես ասած, դու պետք է արևմուտքին հիմա ասես, օրինակ նույն Ֆրանսիան ասես, հետևյալ ասես, ես վաղը դուրս եմ գալի հապկից, մենք կարողանում ենք, օրինակ, այսպիսի պայմանագիր կնքենք, ռազմավարական կամ ռազմական, այսպես չգիտեմ, տնտեսական, ընդհանուր ինչ-որ փաթեթի պայմանագիր կնքենք, հա, այսինքն բնականաբար այդ բանակցությունները պետք է այդ ուղությամբ գնա, բայց ես վստահ չեմ, որ հիմա ես այդ արանքում մնալու հակառակը, այդ արանքում մնալու քաղաքականությունը տեսնում, անընդհատ փորձում են կարչել և Ռուսաստանից, և Արևմուտքից ու մնալ արանքում, այսինքն չեն ուզում կողմնորոշվեն, հիմա այլ հարց է, ես վստահ եմ, որ երբ որ մենք կողմնորոշվում ենք, գնում ենք Արևմուտքին, ասում ենք, մենք կողմնորոշվել ենք, եղբայր, վաղը ես այս որոշումը քաղաքական կայացնում եմ, բայց դու պատրաստ ես օրինակի համար ինձ հետ կնքել, ես սենց վաղը դուրս եմ գալիս հապկից, բայց այստեղ շատ կարևոր է նաև որ հասարակության դիրքորոշումը, որտեղ արևմուտքը միշտ նայում է, թե ինչպես է մտածում տվյալ երկրի հասարակությունը, իրանք երբեք չեն հենվում իշխանության որոշումների վրա, իրանք հենվում են հասարակության տրամադրությունների վրա, որտեղ իրենց համար շատ ռիսկային է տեր կանգնել մի հասարակությանը, որը այդպես չի մտածում ինչպես իրենք, սա էլ է շատ կարևոր հասկանալ, հա, մեր հասարակությունը անելիք ունի այս առումով, հա, եւ պետք է թարգել պետք է այդ ագիտացիան, որ դարերով ալվելա, մեր ուղեղն է մտցվել այդ պրոռուսական, այդ քարոշչա մեքեն, պետք է արագ ազատվել եւ ավելի լայն սկսել մտածել, սա շատ կարևոր է, որտեղ իրենք չեն գալու մի երկիր, որտեղ բնակչության ենթադրենք տեսականորեն 50%-ը այսպես ենթագիտակցական գործակալ ազդեցության, սա շատ կարևոր է հասկանալ։ Հիմա երկու հարց էլ, ես ժամանակը սպառվում եմ, արդեն հեսա մոտենում ենք 1 ժամի, երկու հարց ուզում ուղղակի բանալ, ես ուրեմն թույլ տվեք չհամաձայնվել այդ հարցով, որ Ռուսաստանը ուզում է Արցախը դատարկել, որովհետև մենք տեսնում ենք, որ նաև Ռուսաստանը ինքը փորձում է միջանցքի դիմաց սառեցնել Արցախի հարցը, բնականաբար դա միջանցքի դիմաց է լինելու, և սերունդների իրիբր թողներով պահպանել կոնֆլիկտը, այսինքն Ռուսաստանը հասկանում է, որ քանի որ ինքը չունի փափուկ ուժը, որը շատ է խոսվում այդ մասին,
Ինքը որևէ այլ բանով չի կարող ոչ Ադրբեջանը պահել, ոչ Հայաստանը։ Իրան պետք է կոնֆլիկտ, ինչպես պետք են կոնֆլիկտ բոլոր տեղերում։ Դա գիտենք Ռուսաստանի ավանդաբար քաղաքականությունն է։ Եթե Արցախում դուրս են գալի Արցախի բնակչությունը, ռուս խաղապահների գոյությունը այնտեղ դառնում է անիմաստ։ Այսինքն Ռուսաստանը կորցնում է իր հիմնական լծակը Ադրբեջանի եւ Հայաստանի վրա, հիմնական լծակը, եւ ինքը անմիջապես ստիպված է լինելու լքել Արցախը։ Արցախը լքելուց հետո կտրուկ մեծանալու է Ադրբեջանի եւ Թուրքիայի ազդեցությունը տարածաշրջանում։ Եվ ռուսները փայլուն հասկանում են, որ դա լինելու է անդառնալի իրենց համար։ Եթե ադրբեջանական զորքը մտավ Արցախ, իսկ Շուշիի, գիտեք, այդ համաձայնագրով իրենք գրեթե այսպես ընդհանուր բանակի այսպես կոնցեպտ էին ուզում ստեղծեին, գիտեք, ադրբեջանա թուրքական, այսպես իվան։ Դու գիտեք, որ հիմա Թուրքիայի պաշտպանության նախարարի խորհրդական նշանակը, ներեցեք, Ադրբեջանի պաշտպանության նախարարի խորհրդական նշանակվել է թուրք գեներալ։ Այսինքն ես համաձայն չեմ այն տեսակետի հետ, որովհետև գիտեք, համաձայն կլեմ այն դեպքում, եթե մենք արդեն հստակ հասկանանք, որ Ռուսաստանը գնում է տարածաշրջանից։ Բայց եթե Ռուսաստանը պատրաստվում է մնալ եւ պատրաստվում է ինչ որ ազդեցություն ունենալ հարավային Կովկասում, ապա Արցախից գնալը ես չեմ կարծում, թե իրենց այսպես ասած ծրագրերի մեջ է մտնում։ Հենց այդ պատճառով էլ Պուտինը գայթակղում էր այդ իբր 15-րդ կետով, թե իբր մենք հարցը թողնում ենք, բայց չէին ասում, որ դրա դիմաց մեզանից միջանցք են պահանջում։ Իսկ մենք պետք է միջանց կտանք։ Շատ լավ։ Հիմա ես ասեմ պատասխան։ Ես դրա համար ասի, եկեք Ռուսաստանի քաղաքականությունը բաժանենք երկու մասի՝ մինչ ուկրաինական պատերազմ եւ դրանից հետո։ Մինչ ուկրաինական պատերազմ ձեր ասածը միանգամայն ընդունում եմ ու դա այդպես եղել է, քանի կոնֆլիկտ կա, ինքը դերակատարություն ունի։ Ուկրաինական պատերազմից հետո ինքը կարող է նաև մտածի, որ եթե նույնիսկ Արցախը կորցնի, եթե նույնիսկ Արցախը անցնի Ադրբեջանին, ինքը տարածաշրջանում ներկայացված լինի Ադրբեջանի տեսքով Իրան ձեռնտույա։ Ադրբեջանի տեսքով Սյունիքը պատկանա Իրան, կամ եթե չէ պատկանա Թուրքիային ու Ադրբեջանի, եւ ինքը Թուրքիայի Ադրբեջանի հետ համագործակցելով Հայաստանն էլ կորցնի չի հուզվելու, որտեղ ինքը չի կարողանում պահի։ Մենք երկու խնդիր ունենք. ուզում է ինքը պահի եւ կարողանում է ինքը պահի։ Այսօր ինքը այնպեսի վիճակում չի, որ այն ինչ որ ուզենա կկարողանա պահի։ Այս ուզում եմ ասեմ, որ մենք սա պետք է նկատի ունենանք։ Ինքը մեծ հաճույքով ասենց ընկնվել է Արցախում, բայց հիմա մտածում է թանկ վաճառեմ Ադրբեջանին, եթե իմ պարտները լինում է Ադրբեջանը այս տարածաշրջանում, ես ի՞նչ պրոբլեմ ունեմ։ Ես Ադրբեջանի հետ ավելի մեծ շահեր ունեմ, Ադրբեջանի հետ նավթային շահեր ունեմ, Ադրբեջանի հետ Կասպիստովը համատեղ օգտագործելու շահեր ունեմ։ Մենք այսպես մտածենք, Հայաստանը նրա համար ընդամենը պլացդարմ է ցույց տալու համար, որ ինքը ներկայացված է, Հայաստանը իր համար մի հատ մեծ ռազմաբազա է, ոչ ավելի։ Ում դեմ է այդ ռազմաբազան, եթե ինքը այլևս այն առաջվա կշիռը չի ունենալու։ Ավելի շուտ ինքը կուզենա, որ իր գործընկերը լինի Թուրքիան ու Ադրբեջանը, քան Հայաստանը։ Մենք դա հրաշալի հասկացել ենք, որ այլևս իրան Հայաստանը պետք չի, Հայաստանը իրան պետք է հանձնելու եւ ավելի մեծ բան ստանալու դիմաց։ Ես հասկացա, դրա համար ես սկզբանե ասեցի, եթե Ռուսաստանը այլևս չի հանձնվել և զիջում Կովկասը թուրքերին ու ադրբեջանցին։ Իսկ եթե Ռուսաստանը նման պլաններ ունի, դա այլ հարց է, բայց Արցախից կամ Հայաստանից զորքը հանելուց հետո բնականաբար կարող է ստացվել այնպիսի իրավիճակ, որ Ռուսաստանի հյուսիսային Կովկասը անմիջապես հայտնվի վտանգի տակ։ Մենք գիտենք ինչքան են իրենք վախենում հյուսիսային Կովկասում թուրքական ազդեցությունից։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը նույնպես վախենում է թրքացումից, այսինքն կոպիտ ասած թրքացումից, նկատում Թուրքիայի կողմից կլանվելու։ Ուրեմն ես հստակ տեսնում եմ քայլեր, որ այստեղ էլ նուրբ խաղի գիծ կա, որ ինքը Ալիևը չթույլ տվեց նույն մոնիթարինգային ընդհանուր կենտրոնը, որ կառուցվեց։ Դուք հիշում եք, որ պատերազմը ավարտեց Թուրքիան արդեն զորք էր տեղակայում Ադրբեջանում, ուզում էր ավելացնել, բազա ստեղծել եւ այլն։ Դուք նկատեցիք, որ դա չստեղծվեց։ Պետք չի մոռանալ, որ Իլհամ Ալիևը Ռուսաստանի ԿԳԲ-ի գործակալ Հեյդար Ալիևի որդին է։ Այսինքն Ալիևը միշտ փորձելու է խաղալ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ հնարավորինս բարձր ինքնուրույնություն պահելու համար։ Ալիևը շատ լավ հասկանում է, որ եթե այստեղից լքի Ռուսաստանը, բնականաբար կտրուկ մեծանալու է Թուրքիայի ազդեցությունը։ Ընդ որում դուք տեսնում եք, որ հիմա ինքը Նախիջևանում իշխանություններ է փոխում։
Իսկ նա փորձում է այնտեղ հիմա բնականաբար Նախիջևանում հետ ցամաքային կապ ունենալու դեպքում, այնտեղ իրենք Թուրքիայի հետ են ունենալու խնդիր, որտեղ Նախիջևանը ավանդաբար թուրքական ազդեցության տակ է հայտնվել, եւ նաեւ այնտեղ կա իդե պարսկական լուրջ ազդեցություն։ Իրանական, որը Իրանն էլ է հասկանում։ Այսինքն, այստեղ բարդ աշխարհակահական խաղ է, ու ես ինքս տեսնում եմ, որ Ալիևը Պուտինի հետ խաղում է երբեմն Էրդողանի դեմ։ Եվ ինքը Ալիևը այսօր թույլ տվեց, որ ռուսները մտնեն Ստեփանակերտ, ինքը արդեն մտել է Ստեփանակերտ։ Շատ լավ հասկանում է, ինքը ռուսների հետ խաղաց խաղ, որի արդյունքում պետք է ստանա միջանցքը։ Իսկ Թուրքիան, որպես ավելի հզոր եւ ինքնավստահ երկիր, սպասում է, որ այդ խաղերը խաղան վերջացնեն, եւ վերջում ինքը իրենը միևնույն է ստանալու է, որտեղ ինքը հասկանում է, որ գլոբալ առումով Ռուսաստանը Իրանից մեծ կախվածության մեջ է հայտնվել։ Այսինքն, մեծ հաշվով, եթե մենք նայում ենք, Թուրքիան անգամ որոշ բաներ Ադրբեջանից ստանալու համար Ռուսաստանից կարող է փոկել, ոչ թե հենց Ադրբեջանից։ Շատ լավ, հիմա այսպեսի մի հատ հարց։ Առաջինը, նախ Ռուսաստանը, նայենք այսպես, իրանք մտածում են այսպես, եթե իրանք Ուկրաինայում պարտվեն, իրանց երկիրը կքանդվի, մասերի կբաժանվի։ Այսինքն, եթե իրանք պարտության դեմ պատկերացնում են, որ երկիրը կարող է մասերի բաժանվի, մտածեն, որ հեռահար նպատակով չկորցնենք Արցախը, առնվազն միամտություն է, որովհետև իրանք հասկանում են, որ իրանք բոլոր իրենց հարևաններին ագրեսիվ ձևով ասել են, բոլորի տարածքները իմնա, բոլորը ցարական Ռուսաստանիններ, Չինաստանից սկսած Ֆինլանդիայով, Շվեդիայով, Նորվեգիայով, բոլորը խառնել են իրար, Ուկրաինայից տարած վերցրել, Մոլդովայից, Վրաստանից եւ այլ եւ այլ։ Այսինքն, այս պարագայում Ռուսաստանը պարտվելու դեպքում իրան ուղղակի ցեն ծմենծվել են անել։ Այդ բնականաբար։ Հա, այս իրանք հրաշալի դա հասկանում են։ Արևմուտն էլ ասում է, քանի որ Ռուսաստանն ասում է, եթե պարտվեմ, քանդվելու եմ, ավելի լավ է կօգտագործեմ զանգվածային ոչնչացման զենք, եթե միս միջուկային չլինի, ես էլի ունեմ, ասում է, մի քիչ ձգենք, թող ինքը պարտության հետ հաշտվի։ Ամիսներ ապեք, որ ինքը պարտության հետ ժողովուրդն էլ հաշտվի իշխանություններ, որպեսզի մատը չտանի զանգվածային ոչնչացման զենքի կոճակին։ Մենք նաև գիտենք, չէ՞, որ ինչի է Ուկրաինայի ցանկությունը, տեմպը ավելի շատ զենք ստանալու, չի համընկնում արևմուտքի տեմպի հետ, որտեղ արևմուտքն էլ իր խաղն ունի, ասում հակարճան Ուկրաինա, դու ավելի մեծ վտանգի առաջ ես կանգնած, եթե ինքը զանգվածային ոչնչացման զենք օգտագործի։ Ճիշտ է։ Դու ամեն օր հաշվում ես, քո օրական այսքան զոհ ես տվել, բայց չես մտածում, որ զանգվածային ոչնչացման զենք որ օգտագործեց, իսկ ինքը գիտի, որ մեկը դատվելու է միջազգային դատարանում եւ երկիրը քանդվելու է, նա կարա գնա շատ վատ արկածախնդրության։ Ճիշտ է։ Քո խաթեր ենք ասում, կռիվը տարենպես, որ իրանք պարտության հետ հաշտվեն։ Այդ դրա համար հեռահար նպատակ, որ Ռուսաստանը մտածի, թե Կովկասը ոնց պահեն, 2022 թվականը ցույց տվեց, որ Ռուսաստանում ոչ միայն ռազմական գործիչները, այլ նաև դիվանագիտական ու քաղաքական գործիչները եւ ուղեղային կենտրոնները զրո կանխատեսում ունեն։ Ցույց տվեք մի կանխատեսում, որ իրանք արել են ու ճիշտ է դուս եկել։ Սկսած թե արևմուտքը ոնց կսառի, սկսած թե Ուկրաինային կօգնի Ամերիկան, թե չի օգնի, Բրիտանիան կօգնի, թե չի օգնի, Իտալիան կօգնի, ասեք մի պրոգնոզ, որ ինքնասմոտ ճիշտ է դուս եկել։ Չի եղել դեռ։ Նշանակում է, իրանք հեռահար ոչ մի բան չունեն, գլուխները բռնած մտածում են, ոնց անենք, մեզանից գոնե վախենան, ինչ որ մի բան։ Այսինքն, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք կհամոզված եք արդեն, որ Ռուսաստանը հաշտվել է պարտության հետ, ինքը հասկանում է, որ ինքը սեփական խտրի պրոբլեմ ունի արդեն, սեփական խտրի երկիրը պայլու, եւ ինքը արդեն պատրաստ է դուրս գալ Կովկասից ու համագործակցել Կովկասում հիմնական ուժերի հետ, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, այսինքն անկա պատրաստ է վաճառել Հայաստանը Թուրքիային։ Հիմա այսպեսի մի հատ խնդիր կա։ Երբ որ ուղևորը նստած է մեքենայի մեջ, վարորդը գիտի, թե մեքենան վթարի է գնում, թե չէ։ Որովհետեւ կառավարումը իր ձեռքն է։ Ինքը թե շատ օլիմպիական հանգստությամբ կփորձի փրկել, թե խոճապի մեջ կգնի, թե դուրը կբաց ինքը կթռնի կասի ուղևորների հերնելանից, հաստատ ինքը ավելի շուտ գիտի ինչ է կատարում իր մեքենայի հետ։ Կարող ուրիշին ուրիշ բան ցույց տա։ Ես ուզում եմ, որ մենք իմանանք հետեւյալը, որտեղ իր քայլերը, երբ որ ինքը զգում է, որ ինքը ավելի մեծ կախում ունի Ադրբեջանից եւ Թուրքիայից, ինքն էլ իր ռեսուրսը գինի, չէ՞, ինչա ինքը օգտագործելու։ Մի ուրիշ հարց, այ ձեր ասածին վերադառնա, որ ասենք Ադրբեջանի ձեռնտու չի։ Ադրբեջանի բացարձակ ձեռնտու չի երկնությունը կորցնի։ Ինչու պետք է կորցնի։
Ադրբեջանը կլանային պետությունը, որը ունի էներգետիկ ռեսուրսներ, ունի կախվածությունը ավելի շատ Իրանից է, քան ինքը ուրիշներից։ Ինչի՞ պետք է ինքը ցանկանա, նույնիսկ ես ժամանակին ասել եմ, որ ասել եմ Ադրբեջանի շահերի չէր բխում, որ Թուրքիան շատ լրջորեն օգներ պատերազմի մեջ, որ իրանք ցեր կախվածության մեջ։ Ավելի միջև է Թուրքիան էր Ադրբեջանից կախված, բայց ինքը ստիպած եղավ Հայաստանի դեմ կռվելու համար, բան, եթե նույնիսկ Թուրքիան խելացի, Ադրբեջանը խելացի լինի, հասկանա, որ եթե ճանապարհը միացավ, որը չեղավ Հայաստանի վերահսկողության ներքո, Թուրքիան իրան հոշոտելու է, այսինքն իր շահերից է բխում, որ այդ զսպաշապիկը պահի, զսպաշապիկը պահելը դա Իրան-Հայաստան կապն է։ Եվ նաև Ռուսաստանի հետ կապված մանևր անելը։ Ես միանգամայն համաձայն եմ ձեզ հետ, որ ինքը ինքնուրույնությունը չկորցնելու համար խաղեր է տալու եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ, նույնիսկ եթե ինքնուրույնությունը ավելի շատ չկորցնելու համար չպետք է այդքան կախվածության մեջ մտնես Թուրքիայից։ Մանավանդ իմաստով բանակները նույնն են։ Իսկ եթե բանակը նույնն էլ դու ով ես, այսօր քեզ ցույց կտան, որ այդ բանակը նրա համար է, որ ագրեսորին պատժեն։ Բաղը մյուսօր այդ բանակը նրա համար կլի, որ քումոտ իշխանություն փոխեն։ Այո, սաստեն, ինչպես արվում է Հայաստանում։ Ահա, այս է հարցը, եւ դրա համար այս իրավիճակում, որ մենք ասենք պարբերաբար, ասենք անընդհատ խոսում ենք, որ մեր կանխատեսումներով, թե քննադատություններով օգնենք իշխանության, այսօր մենք ունենք այս իշխանությունը, լավ թե վատ։ Այսօր իշխանությունը ենթադրենք ինչ ուզում աշխարհում կատարվի, ակնհայտ եթե մենք միշտ տեսնենք, որ Ռուսաստանը լուրջ խնդրեմ ունի Ուկրաինայում, մեր իշխանությունը ռազմավարական դաշնակցային հարաբերությունը չի դադարեցնում Ռուսաստանի հետ։ Դրա համար որպես մենք կոմպրոմիս ինչ ենք առաջարկում, ասում ենք, լավ, չես ուզում դուս գաս, հասկացանք, համաձայն ենք նույնիսկ աշխարհի հետ բանակցենք, կլնենք ապառազմականացված գոտի, համաձայն ենք նույնիսկ դրան, տվեք մեզ երաշխիքներ, Ֆրանսիան կտա, Ամերիկայի Միացյալ Նահանգները կտա, Իրանը կտա, որ ասի ոչ մեկը չի մտնում Հայաստանի տարածք, այլապես պրոբլեմ կունենանք, մենք տեր ենք։ Հիմա այսպիսի մի բան նայենք, չէ՞, Ուկրաինան Ռուսաստանի հետ առնվազն 4 պայմանը հերթով թվարկել, են որ տարածքային ամբողջականության հետ կապված իրանք փաստաթուղթ են ստորագրել, չէ՞, բայց ինչի ենք մենք սկզբունքորեն կարևորում մեկ փաստաթուղթ, դա 94 թվականի դեկտեմբերի 5-ի Բուդապեշտի մեմորանդումն էր, չէ՞, որը մենք ասում էին, որ հարգելիս չէ, որ երաշխիքը տվեցին բանը, երաշխիքը տվեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների, երաշխիքը տվեցին Բրիտանիան, որպեսզի դուք ու տարածքում ատոմային զենքը, միջուկային զենքերը հատել Ռուսաստանին, երաշխավորել են տարածքային ամբողջականությունը, այսինքն իրանք հիմա կանգնած, իրանք տարածքային ամբողջականության խոստումն են կատարում, որը խախտել է Ռուսաստանը։ Երուսաստանը կանգնում ասում, բա գիտես ինչ, Ուկրաինայում իշխանություն փոխվեց, ես մտա Ղրիմ, ի՞նչ կապ ունի իշխանություն փոխվեց։ 94 թվականին այդ փաստաթուղթը դե ուրեմն ատոմային զենքը հետ դուր։ Հա, Ջոն Մեյջերն աստորագրել մեզ Բրիտանիայից, Լյանիդ Պուշմանը աստորագրել Ուկրաինայից, եւ մեկ էլ Փարիզ Ելցինը։ Հիմա ի՞նչ ես առաջարկում։ Եթե իրանք փոխվել են, ամենակա փոխվելը միջպետական պայմանագիրը, ավելի անլուրջ բան հնարավոր չի պատկերացնել։ Դրա համար այսօր, երբ որ մենք ասում ենք ցանկացած կոմպրոմիսը, դա այս ճկունությունը նայա, որ մենք ենք թույլը, չէ՞, մենք առաջարկում ենք, ասում ենք, այս կոմպրոմիսի գնանք, եղբայր, համաձայն ենք, նույնիսկ ապառազմականացման ենք համաձայն։ Եվ ամենավերջի հարցը, որ կուզենամ անդրադառնանք, միջև վերջին հարցին անդրադառնանք, խնդրեմ բաժանորդագրվել Չիբուկ Channel Live YouTube-յան ալիքին, անպայման տարածեք այս եթերը, որպեսզի հնարավորից շատ մարդ դիտի, նաև չմոռանաք դնել լայքեր, ինչը նույնպես նպաստում է եթերի տարածմանը, չմոռանաք բաժանորդագրվել նաև Էդուարդ Անտինյանի YouTube-յան ալիքին, որի հղումը կարող եք գտնել նկարագրության մեջ։ Ես ինչ էի ուզում ասել, տեսեք, հիմա ստացվում է հետևյալը, տեսեք, ես լսեցի ձեր հարցազրույցներից մեկը, որտեղ դուք ասում եք, որ դուք չեք կարծում, որ Ռուսաստանին այսօր պետք է այդ միութենական պետության մեջ Հայաստանին ներքաշելը, որքան ես ճիշտ հասկացա։ Այսինքն, եթե ձեր տրամաբանությունը նայում ենք, դուք համարում եք, որ Ռուսաստանը այսօր այնքան է թույլացել, որ ինքը արդեն հասկանում է, որ ինքը իր պետությունը պահելու խնդիրը ունի, ինքը Կովկասից ցտեսության դուրս է գալիս։ Ես հիմա վստահ եմ, որ Ռուսաստանը միջև վերջ փորձելու է կարճել, այստեղ երևի մեկ փոքր տարաձայնություն ունենք, բայց նորմալ է, ասում եմ, ճշմարտությունը ծնվում է բանավեճում։ Հիմա ես կարծում եմ, որ Ռուսաստանը միջև վերջ կարճելու է Կովկասից, ավելին ինքը Հայաստանին տանում է միութենական պետություն, որպեսզի հետագայում Հայաստանի զրկի նաև անկախությունից ընդհանրապես մցնի Ռուսաստանի կազմ, որտեղ Զանգեզուրի միջանցքը Ադրբեջանին զիջելուց հետո բնականաբար Հայաստանի գոյությունը դառնալու է անիմաստ, այդ պետությունը որևէ հերանկար ունենալ չի կարող, պարզ է սա, հա, արդեն։ Հետևաբար Ռուսաստանը
պետք է իրեն տարածք, ինչպես դուք ճիշտ նշեցիք, ռազմաբազա ունենալու։ Իսկ Կովկասում ֆիզիկապես մնալու, որտեվ Կովկասը իր համար շատ կարևոր գետ է, որտեվ վաղը մյուս օրը ինքը կարող է ուժեղանում է, կարող է պայմանավորվում է, այսինքն իր համար խնդիրը հետևյալն է։ Ինչ որ միջև հիմա Ուկրաինայի հարցը թնջուկը լուծել, որտեվ արդեն հայտնվել են ծանր վիճակում, բայց պետք է տակից դուրս գալ, այսպես ասած։ Արցախում պետք է ամեն գնով պահել խաղաղապահները, ինչը մենք տեսնում ենք, Ադրբեջանին սիրաշահերով փորձում է դա անել անընդհատ, որպեսզի, որտեղ Ադրբեջանը, եթե բողոքեց, ասեց հանեք, այդ ժամանակ արդեն պրոբլեմ է դառնալու։ Հայաստանը տվել է մանդատ, Ադրբեջանը մանդատ չի տվել։ Բայց եթե Ադրբեջանը բողոքի տեսական, ունես ինչ որ արում է, ես առում Ադրբեջանից էլ ինքը կախված է Ռուսաստանը, նաև այս մասով, հա։ Բայց եթե տեսականորեն վերադառնանք ձեր տեսակետին, ընդունենք, որ այդպես է ինքը արդեն հանձնվել է, արդեն Հայաստան, այսպես ասած, մտովի զիջել է, ինչպես դուք ասում եք, վարորդը գիտի ինքը ինչ երթևեկության իրավիճակի մեջ է, այդ դեպքում Հայաստանի արդեն դուք ասում եք, պետք է հավասարակշռված գործել, եթե դուրս գալ մտնելը պետք է սահուն լինի, հա, եթե մենք արդեն գիտենք տեսականորեն, որ բանը բանից անցել է, Ռուսաստանը մեզ շուտ վանից զիջել է, ինքը կփորձի արդեն Ադրբեջանի Թուրքիայի հետ պայմանը, այդ դեպքում մեր հապաղումները սիրաշահելը, չգիտեմ, ինչ որ մի բանից քաշվելը, վախենալը իմաստավորն է, այդ դեպքում պետք է հստակ գնալ արդեն բացատրել ժողովրդին, որ ես է իրավիճակը, մեզ արդեն զիջել են, մենք փրկվելու խնդիր ունենք, Ռուսաստանը մեզ զիջել է Թուրքիային եւ Ադրբեջանին, որպեսզի մենք փրկվենք, մենք պետք է արագ կողմնորոշվենք, մենք պետք է փորձենք լուծել մեր հարցերը, փորձենք նոր դաշնակիցներ գտնել։ Այսինքն այդ դեպքում էլ մտածել, կողմնորոշվել, չգիտեմ, սпасել մեկի հետ կնքել նոր ստեղից դուրս գալ, այդ ամենը դառնում է կարծես անիմաստ, որտեղ ստեղծեն դուսա գալի, որ մեր ճակատագիրը լուծված է արդեն։ Հիմա տեսեք, այն որ խոսքը վերաբերում է նրան, որ Ռուսաստանը հաշտվել է այդ մտքի հետ Կովկասի դուրս գա, դա այդպես չի։ Ռուսաստանը առավոտ քնից արթնացավ պաշտոնական Կրեմլին։ Իրանք օրվա մեջ կարող են մտածել, որ իրանք գրավելու են ամբողջ աշխարհը, կամ օրվա կեսը մտածեն, որ երկիրը կորցնելու են։ Այսպիսի կազինո, ինչպես հիմա Ռուսաստանը խաղում է, ոչ մեկը նման քաղաքական կազինո չի խաղում։ Որևէտև կամ մենք կհաղթենք, կվերցնենք աշխարհը մեր տիրապետության տակ, իսկ ինքը այդ կշիռը չունի, ինքը հրաշալի գիտի։ Կամ եթե չէ, մենք կկործնենք մեր պետությունը։ Բայց ինքը ուրիշ խնդիր ունի։ Եթե կարողանա ինքը, նույնիսկ եթե թույլ է դուրս գալիս, չէ, բայց ինքը գիտի, որ այդ պետությունն է Իրան։ Իսկ ինչա, Իրան ինչ որ պատճառ է պետք, որպեսզի ինքը վաղը ասի, մտնում եմ Ֆինլանդիա, որտեղ խորհրդայնության ժամանակ իմ կազմում է։ Հա, խորհրդայնությունից առաջ ցարական Ռուսաստան, կամ Լեհաստան, կամ որ։ Այսինքն Իրան պատճառ պետք չի։ Ուկրաինայի դեպքում ինքը ցույց տվեց, որ եթե ինքը ուժեղ է, Իրան պատճառ պետք չի։ Այսինքն եթե ինքը նույնիսկ Հայաստանից դուրս գա, բայց վաղ ուժեղ լինի, կվերադառնա։ Որևէ խնդիր չկա, բայց ինքը չի գնա այնպիսի պատերազմի, որի դեպքում երկրորդ ճակատով կտարվի։ Չէ, դա միանշան է, այդ բացառված է։ Մենք հույս, մենք չենք կարող հույս դնենք նրա վրա, որ օրինակի համար ինքը չի ուզենա Կովկասը կորցնի, երբ որ զոհասեղանին դրած է իր պետության կորուստը։ Այսինքն ինքը իր պետությունը պահելու խնդիր ունի, որտեղ իր բնակավայրերը մնացել են 19-րդ դարի վերջ։ Մի քանի քաղաքը հանեք, մնացածը նայեք, տեսեք ինչ է կատարվում։ Մարտի գնացին պատերած, տեսան, որ ավերված Ուկրաինան ավելի լավ վիճակում է, քանի նա միշակ բնակավայրեր։ Այսինքն այս պարագայում նորից ինքը ուժի դիրքից խոսա, չունի ինքը այդ ռեսուրսը, ինքը պետք է իր երկրում շատ լուրջ վերարժևորում անի։ Ինքը նաև գիտի, չէ՞, որ ինչ աղջյանի էին խապված։ Կոռուպցիան ո՞նց էր կերել այդ բանակը։ Ո՞նց էին իրանք լրիվ ուրիշ պատկերացում ունեին, ու հերիք չի, իրանք փորձել էին աշխարհին խապել, որ մենք ուժեղ ենք, հա, զգուշ եղեք։ Բայց հետո պարզվեց, որ ամենամեծ խափողը իրանք էին եղել։ Այսինքն իրանք չէին կարող, իրա միակ մարդը, որը խափվել էր, այդ իրանք էին, որենց գիտեին իրանք ուժեղ են։ Ուժեղ են, այո։ Հա, ու հիմա այս պարագայում մենք երբ որ Ռուսաստանի հետ խոսում ենք, Ռուսաստանն ասում է, այ դու դիմի, ասա ուզում եմ միութենական պետություն մտնեմ, մենք էլ ասենք, այ մարդ, դրա ժամանակը չի։ Բայց աշխարհին ցույց տանք, ասենք, բա ասենք, մեկուսացած են, տեսեք Հայաստանը մեզ դիմումա, որ մտնի։ Որևէտեղ երբ որ Ռուսաստանն ասում է, ցույց տվեք մեկ փաստ, որ ձեզ դա ասվել է կամ ձեր վրա ճնշվել է, ինքը հաստատ գիտի, որ Հայաստանը այդ փաստը ցույց տա չի կարող։ Եթե ինքը հիմա օրինակ Լաչինի միջանց կճնշում, չի, եւ բացի դրանից էլ հիմա այս բարդ իրավիճակում Հայաստանը միութենական պետության մեջ մտնելը հաղթանակ չի, մեկա եվրասիական տնտեսական միության պարտեն ամբողջությամբ մեր տնտեսությունը կախված է Ռուսաստանից, սա կապերը կան արդեն տեսականորեն։
Իսկ հիմա Ուկրաինայի պատերազմի ֆոնին անհաջող Հայաստանը վերցնելը, որպես իր կազմը ցնելը, որպես հաղթանակ ներկայացնել, չի՞։ Իհարկե ինքը որպես հաղթանակ կարող ցանկացած բան ներկայացնել, եթե ատամը կտրի։ Ինչի պետք է, չի ուզում ասեմ, ինչի պետք է մերժի։ Իսկ էս իսկ հիմա Լաչինի միջանցքը բա ճնշում, չի՞ հենա։ Ըստ էության Գրիգորյանը հենց այդպես էլ ասեց, որ Լաչինի միջանցքում նաև ճնշում է գործադրվում երկու հանգամանքի վրա, դրանով համ ուզում են վերցնել միջանցքը, համ հյուրընկալական պետություն մտցնել։ Ուղղակի հարցը նա է, որ Գրիգորյանը երբ որ անուղղակի ճնշում ասում է, ինքը փախտով չի կարող ապացուցի։ Այդ անուղղակի ճնշումը նա մենք ասում ենք, էլի։ Ինչա մենք վատ ենք ասում։ Կներեք, այստեղ կներեք պետքա մի բան ասեմ։ Այստեղ կներեք, կներեք պետքի մի բան ասեմ։ Հիշում եք, որ բանը ասում էր Պուտինը, Լավրովը, Պեսկովը ասում են, մենք չենք պատրաստվում Ուկրաինայի վրա հարձակվել։ Հիշում եք պատերազմից առաջ։ Հիմա էլ Պեսկով ասում է, ինչ աբսուրդ է, մենք չենք պատրաստվում Հայաստանի հյուրընկալական պետության մեջ մտցնել։ Այսինքն իրանք ստախոս են քրոնիկ։ Ինչպես ապացուցել։ Ստախոս են քրոնիկ, բայց դա արդեն բացահայտված ստախոս են, բայց ուրիշ խնդիր կա։ Երբ որ իրանք նաև ասում են, մենք չենք պատրաստում, իրանք ինչ էին ուզում անեն, որ ուկրաինացի ժողովուրդը թերահավատորեն նայի արևմուտքին, ասում են արևմուտք դու ես ուզում մեզ լարես Ռուսաստանի դեմ։ Այո։ Մինչև վերջի պահը Ուկրաինայի նույնիսկ պաշտոնյաների բերանից լսում էր, որ այմար Ռուսաստանը չի ցանկանում հարցակ ինչ եք դուք անդրադ մեզ սրում։ Ամենաբարձր վակարդակով էր դա հնչում, որովհետև Ռուսաստանը դա կառուցել էր, մի բանի կանությունը համարել էր, որ բարոյական լինել չի կարող, այսինքն ես քու եղբայրն եմ, ոնց կարամ քու վրա հարցակվեմ, դե դու մի պատրաստվի պատերազմի, ես էլ հանկարծակի մտնեմ երեք օրում վերցնեմ։ Այսինքն այդ հանկարծակի մտնել երեք օրում վերցնելը կառուցած էր մի բանի համար, որ եղբայրը չի հավատա, որ ինքը եղբայրը կհարցակվի նրա վրա։ Իսկ դրա վրա իրանք մի հատ ամբողջ քաղաքականություն էին կառուցել, բլիցկրիգը կառուցած էր հենց դրա վրա, որ ուկրաինացին չհավատա։ Հիմա խնդիրը նաև, բայց մենք այսօր արդեն ամեն ինչ ենք հավատում, չէ՞։ Մենք այդ ամեն ինչը տեսել ենք, բայց Ուկրաինայի պատերազմից առաջ մենք տեսել ենք 44 օրյա պատերազմը Ռուսաստանն ինքը։ Իհարկե։ Դե խափելու խնդիրը չի, մենք հաստատ չենք խափում։ Խնդիրը ուրիշ է, որ երբ որ իշխանությունը առաջին ճիշտ կողմնորոշվի, ճիշտ պահին գնահատի ինչ ալնելու, եւ երկրորդ գնահատելուց հետո ճիշտ քայլ անի։ Եմ մեկ էլ, եթե հնարավոր է, այսինքն դիվերսիֆիկացիա անել, թե ինչ կարծիք է հնչելու Հայաստանից, մի մասը հասարակական կարծիք հնչի, որ մարդը բերը իրանց վրա վերցնեն, որ ցույց տան, որ մեր հասարակությունը այսպիսի տեսակետ ունի, հա, բախտերը չփորձեք մեզիջով բան պարտադրել, մենք չենք ընդունելու դա։ Այս հարցում իշխանությունը շատ ավելի նորմալ կաշխատի, եթե իրանք իսկապես իմանան ինչ են ուզում, որ նոր ասեն, թե լավ, դու ես արա, դու ես արա, դու ես արա։ Շատ դեպքերում այդ զգուշավորությունը կա, ու եթե իդեպ ասեմ ձեզ, շատերը նույնիսկ մտածում են, ասում են, չես իմանա, կարող է իրոք միջուկային զենք օգտագործի Ռուսաստանը, հանկարծ հարաբերությունը չվատացնեն։ Այդ նույնիսկ էս վախը կա, իսկ Ռուսաստանը օգտվում է նրանից, որ դու վախենում ես, ամբողջ իրաքաղաքականությունը կառուցած էր, որ դու վախենում ես իրանից, որտեղ որ Ռուսաստանը չվախեցան, Ռուսաստանը կորուստներ ունեցավ, որտեղ ասես միջուկային ցեփ օգտագործեմ, չվախեցան, ասին մենք եկ օգտագործենք, ասեց ով այդպես բան ասել։ Ինքը սկսեց զիջել։ Ցանկացած քայլում, երբ որ ատամին ատամեն ցույց տվել, ինքը հետա քաշվել։ Մենք այդ ուժը չունենք, որ մենք մեր ատամը ցույց տանք, բայց մենք պետք է ասենք, որ մենք գիտենք այդ ատամը։ Ինչի՞ չունենք։ Ես օրինակ այսօր իմ այստեղ հեռուստատեսության եթերում ես լու ասացի, որ առաջի քայլով հիմա, առաջի բանը, որ մենք պետք է այսօր անենք եւ կարող ենք դա անել, հիմա Ռուսաստանին հայտարարում ենք, որ հապկից, եթե չի լուծվում Մարակես հարցը, մենք սարեստում ենք մեր անդամակցությունը հապկի։ Այս խնդիրը առավել եւս, որ մենք հապկից որևէ սպասելիք չունենք, առավել եւս, որ հապկը ձևական կառույց է, առավել եւս, որ Ադրբեջանը ժամանակին դուրս եկավ հապկից եւ որի պատճառով որևէ բան չտուժեց, ինքը ցույց տվեց, ասեց, այն կառույցով եք դուք ինձ վախացնում, որի անդամ եմ եղել ու իմացել եմ ներսից, որ սուտի կառույց է, այսինքն դուք ո՞մով եք ինձ վախացնում։ Եթե մեզ ասում են, եթե մենք դուրս գանք, վատ կլինի, մենք նայում ենք, որ դուրս է եկել Վրաստանը, դուրս է եկել Ադրբեջանը։ Ժամանակին պարբերաբար, երբ որ հարց էր առաջանում Հայաստանին, ասում են, չբռնեք արևմտյան ուղղությունը, մեզ միշտ ասում են,
ով որ Ռուսաստանին դեմագնացել տարածքա կործրել։ Դա եղել է Մոլդովան, մեր Դնեստրա կործրել, դա եղել է Ուկրաինան Ղրիմա կործրել, դա եղել է Վրաստանը, Աբխազիա հարավային Օսիա, Արցախն էլ դա կկործնենք, եթե մենք գնանք Ռուսաստանին դեմ։ Բայց հիմա մենք տեսանք, որ մենք այդ ձևով մտածեցինք, մենք գնացինք կանգնեցինք մի փաստի առաջ, որ Արցախը կարող է կործնենք, բայց այն դեպքում, երբ որ նրանք ովքեր կործրել են Աբխազիան, Հարավային Օսիան կամ Ղրիմը կամ Մեծ Դնեստրը, նրանք գիտեն նոր աշխարհակարգի պարագայում առանց մի փամփուշտ կրակելու իրենց տարածքները ազատագրելու են։ Այսինքն մենք այնինչից, որ վախեցած էինք, շարունակում ենք տուժած մնալ, այսինքն մենք մնալով ռուսական ազդեցության տակ Արցախի վրա դողալով, մենք այսօր Արցախի կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած, որովհետև այդ ազդեցությունից դուրս չենք գալու, որ հաղթողների հետ ընենք։ Իսկ հաղթողը, երբ որ հաղթեց, Ռուսաստանին ասելա զորքդ վերցրու, եւ զորքդ չտեսնեմ ոչ մի երկրում, ոչ մի, այդ թվում Արցախում, բայց դա եմ ասում, իսկ եթե հանկարծ Ռուսաստանին ասում ենք զորքը ասում են հանի, իսկ եթե իսկապես Ռուսաստանի զորքը ասեն հանի, գոտե մենք քո մանդատը չենք ճանաչում, քո երրակում փաստաթուղթը 2020 թվականի նոյեմբերին չենք ճանաչում, այն պատճառով, որ դու քո պարտավորությունը չես կատարել։ Իսկ եթե նման պահանջ դրվեց Ռուսաստանը զորքը հանեց, մենք արդեն մտածում ենք, որ Ռուսաստանի ցանկությամբ է այդ ամեն ինչը ելնելու։ Ինչ է Ռուսաստանի ցանկությամբ են Իրան, Աբխազիայից ու Հարավային Օսիայից անելու։ Ոչ, բայց դե այդ շատ ջուրա քաշելու, իսկ մենք ժամանակի խնդիր ունենք, ցավոք սրտի։ Եղածը պահելու խնդիր ունենք, հենց դա է։ Այո, եւ Արցախը եւ Հայաստանը։ Այն ժամանակ, երբ որ մենք միշտ ասում ենք, կարող է հասնի այնպիսի մի պահ, որ մենք ֆիզիկապես գոյատևենք մինչեւ հասնի նոր աշխարհակարգին, ուկրաինական պատերազմի ավարտին մինչեւ հասնելը դեռ պիտի գոյատևենք, Հայաստանն էլ Արցախն էլ, այ մենք այս խնդիրը պիտի կարողանանք լուծենք։ Այո։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ զրուցեցինք, կարծում եմ շատ օգտակար էր, տարածեք, խնդրում եմ որքան հնարավոր է այս զրույցը, չմոռանաք լայքերը դնեք, դա էլ է նպաստում տարածմանը։ Շնորհակալ եմ հերթական անգամ եւ միջև նոր հանդիպում։ Ես եմ շնորհակալ, լավ մնացեք։ Հաջողություն։ Հաջողություն։